Միջի բոլորը կմիանան գաղա դնայինից այդ քննարկումներից հետո էլի հարցեր կան։ Եթե այո, կարող ենք մի քանի րոպե տրամադրել։ Եկեք ես։ Հինգերորդ խնդրի մասին էինք խոսել։ Լսում եք, չէ՞ ինձ։ Ես ոչ մի արձագանք չեմ լսում դրա համար։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդիրներից մեկը ուզում էր, որ ներմուծել թիվը այնքան ժամ, ամբողջ թիվ ստեղնաշարից ներմուծել այնքան անգամ, քանի դեռ չի ներմուծվել 0։ Այսինքն 0-ն պետք է լինել վերջի հայտանիշը, էլի, որ հենց 0 եղավ, այլևս չարտացվի։ Այստեղ դες գրել էի, որ do while cycle ավելի նպատակահարմար կլիներ օգտագործել, քանի որ գոնե մի անգամ պիտի կարդաք, չէ, այդ թիվը, որպեսզի տեսնեք ինքը 0-ա թե չէ, քանի չեք կարդացել, ինչը ստուգեք։ Հա, իրական ամենակարճ տարբերակը առանց այլ հնարքների էս էր, հա, մի անգամ կարդում եք, այդ կարդացածը գումարում եք, ինչու դա վտանգավոր չի, որովհետև եթե 0 լինի, միևնույնն է, 0-ն չի փոխի ընդհանուր գումարի արժեքը, հա, հետո դրանից հետո ստուգում եք ան 0-ը թե չէ, եթե հանկարծ 0 եղա, while-ի մեջ կդառնա false, ու այլևս չի կարդա, իսկ եթե 0 չի, նորից կգա, կկատարի while-ի մարմինը, չէ, ու կտեսնի, ու կգումարի, շատերը ինչ էին արել, ստեղ վերցրել էին այն վերագրել էին ինչ-որ մի հատ ոչ 0 թիվ և while do էին գրել։ Այդ էլ տարբերակա, որովհետև այդ ոչ 0-ական թիվը, որ դուք սկզբում կվերագրեք այն, ինքը միևնույնն է չի մասնակցելու գումարի մեջ, ինչու, որտև դուք հենց որ կարդացիք ստեղնաշարի, C-ին A արեցիք, այդ սկզբնական մուտքագրված, սկզբնական տրված արժեքը կկորի, հա, այի վրա կգրվի ոնց էր, և էլի կարող եք աշխատացնել։ Փաստորեն երկու տարբերակն էլ ընդունելի է, do while կամ while do, բայց տարբերությունը այն է, որ եթե դուք do while-ով եք գրում, խնդիրը այ հենց ոնց լսում եք, այդպես էլ գրում եք, իսկ եթե կգրեք մյուս ճանապարհով, մի տեսակ արհեստական է ստացվում լուծումը, բայց միևնույնն է, դուք համակարգը կընդունի և խնդրի պատասխանը ճիշտ կտա։ Հա, այս հինգերորդ խնդրի մասին, մեկ էլ վեցերորդից էր, ոնց որ հարցեր շատ գալիս, ուրեմն կարող էր խնդիրը լինել ճիշտ 3 հատ 123-ից մեծ, ճիշտ 6 հատ, ճիշտ 1 հատ, կամ ընդհանրապես չլինի, հա, 123-ից մեծ թիվ։ Ընդեղ որպիսի յուրաքանչյուր անգամ չասի քանի հատ, այդ հատը, ոնց որ կայ միջոցով ներմուծվում է, այսինքն դուք երկու թիվ եք ներմուծում, մի հատ n, որը ցույց է տալիս, թե քանի էլեմենտ ունի հաջորդականությունը, և մի հատ էլ k, թե վերջում ինչի հետ դի համեմատեք, հա, ճիշտ քանի հատն է ուզում, որ մեծ լինի 123-ից, համաձայնեմ, որ քիչ անուշադիր կարդալու դեպքում դժվար է հասկանալ ինչ է ուզում, կամ շփոթացնող է, բայց եթե մի քանի անգամ կարդում եք, ապա ստացվում է, հա, դրա լուծումը չեմ ուզում ցույց տամ, որովհետև գրել եք և ման չկա, այսպես, ընդհանուր մի քիչ կարեք ավելի շատ տնեին գրեիք, քիչ եք գրել, բայց ոչինչ, ես հույս ունեմ, որ դա կապված է ոչ թե նրա հետ, որ չեք հասկացել, այլ որ ժամանակ քիչ եք տրամադրել, ես ուզում եմ, որ եթե չհասկանալու պատճառով չեք գրում, հա, հիմա ինձ հարց տաք, կամ Facebook-ում, կամ կարդակ մի քիչ, լսեք ձայնագրությունները, իսկ եթե չէ, լավ չի, որ ուղղակի չեք կարը, լավ, անցնենք դասին, մենք նախորդ անգամ սովորեցինք ծրագրում ինչ-որ կտորներ, ինչ-որ օպերատորներ կատարել մի քանի անգամ, այդ պրոցեսը կոչվում է կազմակերպել ցիկլ,
Հիմա ցիկլ կազմակերպելու մի ձևը սովորեցինք, այդ while ցիկլներ, որտեղ պայմանից կախված, քանի դեռ պայմանը false չէր, կատարում էր այն բոլոր հրահանգները, ինչ որ գրված էր ցիկլի մարմնում։ Երկրորդ ցիկլի հրահանգը այդ while-ի մյուս տարատեսակներ, do while, այսինքն մեկը նախապայմանով էր, մյուսը հետ պայմանով։ Հա, սկզբում պայմանն էր ստուգվում, հետո էր կատարվում, հաջորդ դեպքում սկզբից կատարվում էր, նոր էր ստուգվում։ Հիմա հա, մյուսը for ցիկլի հրահանգն է, որի տեսքը այստեղ գրված է, մի քիչ առաջի հայացքից տարօրինակ կթվա, բայց հենց օրինակը գրենք, արդեն կտեսնեք, որ ինստիգմա for-ը ավելի կհավանեք, քան while-ը։ Ուրեմն, for ծառայողական բառն է գրվում, ինչպես ընդեղ while-ը։ Կլոր փակագծերի մեջ կա 3 սեկտոր։ Առաջինը կոչվում է սկզբնարժեքավորման սեկտոր, երկրորդը դե նման այն while-ի պայմանին, որտեղ բուլյան արտահայտություն կլինի։ Եթե true է, ապա կկատարվի for-ի մարմնում գրված այս օպերատորները, հրահանգները։ Մարմինը էլի ձևավոր փակագծերի մեջ է, կոդի style-ը տեսեք, ձեռագիրը, հա, փակագիծը բացվում է for-ի կողքում, փակվում է for-ի տակ։ Իսկ այս վերջին սեկտորը, երրորդ, դա անցումն է հաջորդ քայլին։ Հիմա փոքր օրինակ ձեզ ցույց կտամ, թե այս նորից այդ կառուցվածքը թողել ենք, այդտեղ կոդի փոքր կտորա, որ հիմա ընդեղ էլ ցույց կտամ։ Ուրեմն 3 սեկտորները տեսնում եք for ցիկլի, որ թարգմանաբար նշանակում է համար։ Ոնց որ ինքը կոչվում է պարամետրով ցիկլի օպերատոր, այս i-ի համար է ինքը աշխատում, հա, for i։ Ուրեմն առաջի սեկտորը կատարվում է հենց ամենասկզբում եւ մի անգամ։ Առաջի անգամ հենց for-ը ուզում է կատարվի, այս առաջի սեկտորը կետ ստորակետի դիմացի կատարվում է, այսինքն in սկզբնարժեքավորվեց։ Երկրորդ էտապը for ցիկլի ստուգվում է արտահայտությունը արդյոք true է։ Եթե այո, կատարվում է այս հրահանգները, եւ երրորդ սեկտորն է կատարվում, որը անցում հաջորդ քայլին։ Այդտեղ գրված է for statement 1, for statement 2, բայց ես անուններով եմ ուզում ասել։ Փաստորեն առաջի կտորը դա կատարվում է հենց սկզբից եւ մի անգամ, դրանից հետո էլ երբեք չի գալիս իր վրա։ Այ երկրորդ հետո ստուգվում է պայմանը, արդյոք in փոքր է 10-ից կամ ինչ որ պայման, որ դուք դրել եք։ Հետո կատարվում է հրամանը եւ անցում է կատարվում հաջորդ քայլին։ Այ դրանից հետո ցիկլը ո՞նց է կազմակերպվում։ Ուղղակի գալիս է ստուգումը նորից։ Պայմանը եթե true է, ապա կատարում է հրամանը։ Նորից անցնում է հաջորդ քայլին։ Այս 3 կտորներն են, որ ցիկլով աշխատում են։ Հիմա գնանք մի հատ օրինակ գրենք, որ դուք տարբերությունը տեսնեք եւ տեսնեք ինչքան ավելի հեշտ է for-ը գրելը։ Եկեք հաշվենք 1-ից մինչև 10 թվերի գումարը։ Հա՞։ For ցիկլով։ Տեսեք, այստեղ գրված է for, առաջի սեկտոր, երկրորդ սեկտոր եւ երրորդ սեկտոր։ Այդ սեկտորները իրարից կետ ստորակետով բաժանված են։ Դուք տեսնում եք, դա կանոն է, շարահուսական, պետք է չմոռանալ։ Ասենք ստորակետ չդնել էլի, հա, այստեղ անպայման պետքա լինի կետ ստորակետ։ Դե գրել ենք in վերագրած 0-ից, քանի դեռ in փոքր է 10-ից, տպել in, ես թող տպի, բայց էլի գործ եմ ուզում անեմ, ուզում եմ հաշվել, ոնց որ in դրանց գումարը, հա, մի հատ գումարի համար գիտենք ինչ փոփոխական է մեզ պետք, այսքան մի հատ փոփոխական, այ հարցություն, այսքան փոփոխական, որը ի սկզբան է արժեքը լինի 0, եկեք մեկից հաշվենք, որտեվ 0-ն գումարի վրա չի ազդում, հա, in վերագրած 1-ից, քանի դեռ փոքր կամ
հավասար է 10-ից, որովհետև մենք ուզում ենք 1-ից 10 թվերի գումարը, 10-ն էլ հետը։ Եվ քայլը 1-ով ավելացնում է։ Տպել in եւ ամեն i-ի համար s-ին վերագրած, s գումարած i։ Համաձայն եք, որ սա կհաշվի 1-ից 10 թվերի գումարը։ Ես կարծում եմ, որ դուք համաձայն եք։ Դե հենց որ ցիկլից դուրս գա, s պտտվի, եկեք տպենք, որպեսզի համոզվենք, որ հաշվել է։ STD COT S աշխատացնենք։ Հիմա գումար է ստակի 55-ն, իսկ այդ սյունով տպածները միջև 10, այս արտահայտություն, այս հրահանգի արդյունքում է ստացվել, որ մենք ամեն անգամ i-ի արժեքը տպում ենք։ Ին սկզբից եղել է 1, հետո 2, հա, վերջում in երբ որ դարձել է 9, այդ 9-ը տպել է, հետո դարձել է 9-ը գումարել է գումարին, դրանից հետո in դարձել է 10, տեսել է 10-ը փոքր կամ հավասար է 10-ից, պատասխան true, հետևաբար 10-ն էլ է տպել, 10-ը գումարել է ընդհանուր գումարին, in դարձել է 11, 11-ը փոքր կամ հավասար է 10-ից false, դուրս է եկել for-ից, եկել է տպել է արդեն այս փոչի 55-ը։ Հիմա եթե ես ուզենամ հաշվել 1-ից 5 թվերի գումարը, ապա այստեղ կարող եմ գրել 5, հա, եւ ասել run, ուրիշ ոչ մի բան, in կփոխի 1-ից մինչև 5, տեսեք 1-ից գնաց մինչև 5 եւ գումարը հաշվեց 15։ Ուզում եք այդտեղ մի հատ տեքստ գրանք, որ այդ գումար, ոչ մի բան, այ եւ այդպես շարունակ, 1-ից մինչև քանի թիվ ուզում եք կարող եք գումարել։ Հիմա որպեսզի ես այդտեղ ամեն անգամ այդ 5-ը չօգտագործեմ, կարող եմ վերցնել մի հատ փոփոխական, որը մենք արել ենք նման խնդիրներ, ինչ որ n, եւ դրա արժեքը տալ n, ինչ որ ուզում ա, եւ այստեղ in փոխել միջև n։ Եթե հանկարծ մեզնից ուզեր, որ հաշվի ոչ թե 1-ից 5 թվերի գումարը, այլ հաշվի 10-ից 15 թվերի գումարը, այդ դեպքում ես մտածում եմ, որ դե լավ, ոնց որ հատվածի ծայրակետեր են, էլի, հա, մի հատ էլ վերցնեմ փոփոխական, որ ուզում է 10-ից 15, p-ն թող լինի 10, n-ը թող լինի 15, ու ես p-ն կսկսեմ p-ից եւ կտանեմ միջև n, հա, այդ դեպքում ինքը կհաշվի 10-ից 15 թվերի գումարը, ռանանենք, համոզվենք։ Դուք տեսնում եք ցիկլի մեջ յուրաքանչյուր անգամ i-ի արժեքը տպում է, հա, միջև 15 եւ գումարը հաշվում է այդքան։ Այսինքն մեր այս նույն ծրագիրը, որ 1-ից 10 թվերի գումար էր հաշվում, մենք դարձրեցինք ունիվերսալ։ Եթե 1-ից 10 կուզենանք, փաստորեն p-ն կլինի 1, n-ը կլինի 10 եւ այլ ոչ մի բան չեմ փոխում։ Ինքը արդեն ծրագիրը կհաշվի 1-ից 10 թվերի գումարը, հա, դուք տեսեք, նույն 55-ը ստացանք։ For-ի մասին ինչ ասեմ, ինքը հարմար է այնքանով, որ ցիկլի մարմնում այլևս չենք մտածում ինչ որ հաշվարկ, որ այս expression-ը, այդ boolean արտահայտությունը երբևէ դարձնի false, այդ քայլ հաջորդ, անցում հաջորդ քայլի սեկտորն է, որը գրվում է որպես երրորդ սեկտոր, հա, այստեղ գրվում է, հիշում եք while-ի մեջ մի հատ էլ այստեղ ներքևը պետքա գրեինք i-ին վերագրածի +1, այստեղ for-ի կառուցվածքում նախատեսված է, որ դա գրել որպես երրորդ սեկտոր, որը թույլ է տալիս, որ մենք ավելի քիչ հավանականություն որ կմոռանանք, էլի գրել, հա, քան թե while-ի մեջ, որ երբեմն մոռանում ենք։ Հիմա այստեղ այն ինչ որ ձեզ պատմում էի, ցույց է տրվում, թե որն է ինիցիալիզացիայի պահը, որն է այդ արտահայտությունը, որը միշտ ստուգվում է մարմինը կատարելուց, եւ որն է երրորդ սեկտորը, ինչը որ անցում հաջորդ քայլին։ Այստեղ մյուս հետաքրքիր բան, for-ի
գրելա ձևերը, էլի հա ինչ-ինչ առանձնահատկություններ կունենա։ Դուք տեսնում եք, որ այս են դեպքնա, որ 3 սեկտորն էլ բացակայում են։ Բայց տեսնում եք, որ կեց ստորակետերը պարտադիր են, որովհետև այդ սեկտորները բաժանող հայտանիշը դա կեց ստորակետն է։ Երկու հատ կեց ստորակետ պարտադիր պետք է լինի։ Դուք կարող եք սեկտորների յուրաքանչյուրից յուրաքանչյուր չգրել, բայց կեց ստորակետով պետք է կեց ստորակետը մեզ հասկանալի է դարձնում, թե հատկապես որ կտորը չեք գրել։ Ինչն է վատ այս տեսակ ցիկլի։ Պարզ է, որ պայման չկա, հետևաբար անընդհատ պայման մարմինը կկատարվի եւ կդառնա անվերջ ցիկլ, ինչը որ չի խրախուսվում, սենց կոդեր պարզ է, այդ որ ես ցույց եմ տալիս, որ ոնց չգրեք, էլի, հա, ճիշտ է, կոմպիլատորը չի բողոքում այդ արդի, բայց հիշեք, որ դա տանում է անվերջ ցիկլի։ Իսկ անվերջ ցիկլից դուրս գալու ձևերը դուք գիտեք արդեն, բայց ես մի հատ առանձին սլայդով ձեզ ցույց կտամ։ Հիմա մյուս առանձնահատկությունը, այդ այն առաջինն էն էր, որ 3-ն էլ չէր գրված, իսկ այստեղ գրված է ինիցիալիզացիան կա, սկզբնական սկզբնարժեքավորումը, պայմանի ստուգումը կա, բայց դուք տեսնում եք երրորդը չկա, որ ին ավելացներ, որ ինչ որ պահի այս մասը լիներ false, եւ հետեւաբար կրկին անվերջ ցիկլի մեջ ենք ընկնում այս դեպքում։ Ինչը որ էլի, այս են սլայդնա, որ ասում եմ հանկարծ այսպես չգրեք։ Ոնց կարանք ուղենք այդ երկու ձևով, հա, այս մեր մոռացածը լրացնելով, ին քայլ առաջ տանելով, եւ երկրորդ ձևը, որ ավելացնենք մարմնում, ին ավելացնենք։ Բայց այս կրկին չեմ ուզենա, որ դուք երբևէ այս տեսակ ուրեմն կոդ գրեք, ինչու՞, որտեվ եթե դուք պետք է ին ավելացնեիք for-ի մարմնում, այն այստեղ while կգրեիք ու գործը կպրծներ, էլի, հա, ինչ իմաստ ունի գրել for իր նախատեսած ձևով չգրել եւ արհեստականորեն ավելացնել քայլը մարմնում, իմաստ չկա։ Եթե դուք ուզում եք այստեղ գրել այդ տպելուց հետո, ապա խնդրեմ գրեք while, ին վերևում գրեք ու մնացածը while-ի մեջ։ Գնանք առաջ։ Դուք գիտեք, որ ինչպես պատմություն կարելի է, այո, հարց տվեք հենց ընթացքում, որ հետո հետ չդառնանք։ Տալիս եք հարց։ Ինչ որ մեկը հարց էր ուզում տալ, չէ՞։ Ահա, կներեք, այսինքն հնարավոր է գրենք if, եթե ունենանք անվերջ ցիկլ, այդ դեպքում ընդհատի նման սինտաքս կա, նման գրելաձև կա։ Այսինքն այստեղ, հա, դուրս գալու համար եք ասում։ Այժ ոչ միայն, այլ ենթադրենք մի քանի ցիկլ ունենք, այդ բոլորը մի հատ if else-ի մեջ վերցնել, գրել, եթե ունենանք անվերջ ցիկլ, ապա դուրս արի։ Իսկ ոնց կասեք, այդ ունենանք անվերջ ցիկլը ոնց կձևակերպեք if-ի մեջ, if։ Ինչ որ գիտեմ, որ այդ infinity bar-ով կլինի, բայց չեմ պատկերացնում։ Չէ, այդպեսի բան չկա, դուք ուղղակի, դուք չէ, այսա թաքցված ձևով է անվերջ ցիկլ։ Դուք պետքա մի քիչ ուշադիր լինեք, որ տեսնեք, որ դա անվերջ ցիկլ է։ Ուղղակի տեսնեք, որ i-ից կախված է պայմանը, բայց in ոչ միտեղ չի փոխվում, նշանակում է անվերջ ցիկլ է, բայց դուք չեք կարող ասել if անվերջ ցիկլ է, ապա դուրս արի կամ ոնց որ ասեք if կոմպիլացիա error կա ուղի, այտենց չի, հա, այդ ծրագիր գրողի վրա դրված այդ հոքսը, որ ուղակի անվերջ ցիկլ չգրի։ Բայց եթե հանկարծ կոդը այնպեսին է, որ դուք ստուգումներով անվերջ ցիկլի ցիկլ եք գրում, այս տեսակ օրինակ մենք while-ի ժամանակ ցույց տվեցինք, չէ՞, կար հատուկ մի հատ հրահանգ break, որի միջոցով դուք կարողանում եք ցիկլից դուրս գալ, ինչ որ պայմանի դեպքում ցիկլից դուրս գալ։ Օրինակ այստեղ կարող եք գրել, որ եթե in կամ եթե in անվերջ կրկնվում է այդ պայմանը, բրեքը հասկանալի է։ Հա, պետք է, ուղղակի եթե ի մեջ պետք է գրեք այնպիսի պայման, որ ինչ որ պահից հետո դուրս գա, հա, ցիկլից դուրս գա, եթե այդ այս դեպքում բացի նրանից կնայեք, եթե if կարա սենց բան լինի, if i, ասենք i count-ը ձգտում անվերջության, այսինքն չէ, այդ մենակ բարերով կարելի ասել,
իսկ կոդում գրելու համար պետք է կոնկրետ բանաձևերով դա ձևակերպել կոնկրետ հարաբերության նշաններով կարող է գրեք if an մեծ է b-ից if an հավասար չէ b-ի եւ փոքր է 10-ից այսինքն բաներ if-ի մեջ կարող է գրել որ լինի boolean բայց ձգտում է այդպիսի գործողություն չկա հա բան չի այն հանգստանալու բան չկա ուղղակի ես երրորդ սեկտորը չպետք է մոռանաք եւ ամեն ինչ կդզվի կնգնի տեղը հա լավ շնորհակալ ընտրեմ հիմա տեսեք այստեղ for-ի պայմանի մեջ էս էլ այն դեպքն է որ սկզբնարժեքավորումն է բաց թողնված եւ գրվածը վերցնել in այդ աչքով երևում է որ ոնց էլ միջակայքի պատկանելիության հայտանիշը չես ցուցած in մեծ է կամ հավասար 10-ից փոքր կամ հավասար 20-ից այս վերևում խնդիրը կա թե ինչ խնդիրի կոդ է գրված այստեղ հաստորեն այս միջակայքից եթե in տվել եք ապա տպել i-ից մինչև 20 միջակայքի ամբողջ թվերը հիմա ի՞նչ է անում այստեղ նայում սկզբնական արժեք չկա ինչու որովհետև in պետք է տար սկզբնական արժեք ինքը վերցրել է in ստեղնաշարից դրա համար այս առաջի սեկտորը բացակայում է երկրորդ սեկտորում պայմանագրել դա նաև որ ստուգում է այդ in որը ստեղնաշարից վերցրել եք արդյոք պատկանում է 10-ից 20 միջակայքին իսկ միջակայքին պատկանելիության բանը մենք գիտենք չէ պետք է մեծ լինի ձախ եզրից փոքր կամ հավասար լինի աջ եզրից ես էլ հաջորդ քայլն է տեսեք չի մոռացել եւ տպում է in հիմա ոնց ստացվեց ոնց է ապահովում որ տպում է i-ից միջև 20 միջակայքի թվերը դուք պատկերացնում եք չէ այդ ուղիղը ուզում եք մի հատ ես գծեմ մատ ուղիղ վերցնենք կոորդինատային ուղիղ ա նորոգություն դրված է փաստորեն 10 եւ 20 կետերը հա ենթադրենք այս 10-ն է այս էլ 20-ը մենք մի հատ x-ը i-ը տալիս մեզ որ այս միջակայքից եթե այս միջակայքիցը ենթադրենք այ in այստեղ է ենթադրենք in այստեղ է Եթե in այս միջակայքից է, ապա տպի i i-ից միջև 20 այս միջակայքի բոլոր ամբողջ թվերը։ Այստեղ ինչ որ ամբողջ թվեր կան, դրանք ուզում է տպի։ Հիմա այս in կարա լինի 10, կարա լինի 11, չէ՞, այս միջակայքից ցանկացած թիվ, բայց կարա լինի ավելի վատ դեպք, երբ որ այստեղ է, օրինակ, կամ այստեղ է, միջակայքից դուրս է։ Այ երբ որ միջակայքից դուրս է, ինքը չի ուզում, որ ոչ մի բան տպվի։ Իսկ երբ որ միջակայքից ներս է, այս փաստորեն մեր կանաչ հատվածն է։ Հա, այսքան տեղի վրա է ուզում աշխատի, այսքան տեղի վրա։ Ու եթե դուք կտակ այդքան տեղից արժեք, ապա թող տպի։ Հիմա in ստեղնաշարից վերցնում է, եւ for-ի մեջ է դրել։ In ամեն անգամ ++ է անում։ Հիմա տեսեք։ Տեսեք, in ամեն անգամ 1-ով ավելացնում է։ Քանիսից սկսած է 1-ով ավելացնում, այստեղից սկսած, ինչ որ տվել է ստեղնաշարից, հա? Դե միջակայքին պատկանելիությունը ստուգվում է պայմանում, in 1-ով ավելացնում է եւ տպում է այդ in։ Այդ նշանակում է, որ մենք էլ for-ի մեջ if-եր չենք գրում տարբեր տեսակի։ Ուղղակի ստեղնաշարից վերցրեցինք, ստուգեցինք, որ պատկանում է միջակայքին, տպեցինք։ Հիմա հաջորդը պետք է նայեք, ստուգեցինք միջակայքին պատկանումը, տպեցինք, սա։ Հիմա ուզում իրա հաջորդը տպել։ Ո՞նց պետք է տպեմ։ Քայլ հաջորդ, անցում հաջորդ քայլին։ Գներեք նարինե հարց։ Այո։ Այսինքն STDC out in տպում է սկզբնականը, որը ստեղնաշարից հավաքված է, հետո է արդեն +1 անցնում ու նա տպում։ Այո։ Ինչու՞, որովհետև կանոնը այդպեսին էր։ Կատարվում է առաջի քայլ սկզբնարժեքավորում, այս սկզբնարժեքավորում, հետո ստուգում է պայման,
Որը այդպես ենք սահմանել։ Հետո դրանից հետո կատարումը statement։ Դրանից հետո նոր անցնում է հաջորդ քայլին։ Այստեղ ինչ որ գրեք։ Եկեք այս կոդը աշխատանք։ Այսինքն եթե ուզում ենք որ այստեղ std cout i սկզբնական արժեքը չտպի, այլ plus 1-ից սկսի, պետք է մի քիչ փոխենք կոդը։ Այո։ Հասկացա։ Այո, պետք է փոխեք սկզբից կոդը։ Պետք է գրեք հետեւյալը, այս մատը փակագիտը դնենք տեղը, եթե մեզ կթողնի։ Հետո մեծացնենք էկրանը։ Ահա։ Տեսեք, սկզբնարժեքավորում չկա, ին գրած է սենց ու 10-ից 20, չէ՞։ Պայմանը միջակայքին բավարարելու սրանով արդեն ապահովում է, հաջորդ քայլը պետք է անի 8-րդ տողում գրված է, պետք է տպի ինքը։ Մայք էկրան անենք։ Եթե ես գրեմ 15, այդ 15-ը արդեն կգրվի i-ում, գրվեց i-ում։ Հենց որ enter անեմ, գալու է մտնի for-ի մեջ։ Առաջին հերթին ստուգելու է այս պայմանը։ Տեսեք, enter եմ անում։ Առաջին հերթին ստուգեց այս պայմանը, եթե տեղի ունի, տպում է։ Հետո նոր անցնում է հաջորդ քայլին։ Եթե դուք ուզում եք, որ ոչ թե 15-ից տպի, այլ մի հատ վերևից, նշանակում է, այստեղ պետք է մի հատով ին ավելացնեք, նոր տպեք։ I++ ենք անում այստեղ, այսինքն։ Եթե դուք բայց I++ անեք, մի հատ հետո տպեք, մի հատ էլ այստեղ I++ կլինի։ Եվ դրան ամեն անգամ երկուական ավելացնեք։ Երկուական կլինի, հա։ Եթե դուք չեք ուզում, այստեղ իհարկե կարող եք ասել I++, բայց այդ դեպքում IS էլի չգրեք, որպեսզի երկու անգամ չավելանա, հա։ Հիմա տեսեք, եթե run անենք, ինքը արդեն նորից 15 եմ գրում, որպեսզի տեստը նույնը լինի։ Տեսեք, 16-ից տպեց, բայց գնաց միջև 21, ինչու՞։ Որովհետև դուք երբ որ in հասել էր արդեն 20, դուք ավելացրեցիք, դարձավ 21, նոր տպեցիք։ Հիմա այդտեղ ո՞նց ուղենք։ Համար կարող եք այդտեղ գրել, որ միջև 21-ը հասնում։ Մի քիչ while-ի դաշտը մտանք, հա։ Հա, էլի, հա, այդ է։ Ոնց էր for-ի առանձնահատկությունը, որ ինքը պիտի պարամետրով գնար, առաջի կտոր, երկրորդ կտոր, երրորդ կտոր գրեր եւ կատարեր։ Հա, մենք հիմա փորձում ենք վերա նորոգել այդ for-ը, որը չարժի։ Հա, կան խնդիրներ, որոնք եթե այդպես եք ուզում while-ով գրեք, խնդիրներ կան, որ for-ով sense մի տողով գրում եք եւ աշխատում է, կարող եք գրել, ուրեմն, բանը for-ով։ Հիմա ստեղ էլի նույն 15-ը գրեմ, այս ուղեցի են կտորը, հա, այդ հակառակը, հա, պետք է մի քիչ պակաս գինեի, ավելացնում եմ նոր։ Դա 20 պետք է գրեի էլի, բայց 20-ը չվերցնելով, հա, խիստ փոքր 20-ից։ Որ 20-ը չվերցներ, հա, 10, ինչ որ թիվ գրեմ, 15, եկավ միջև 20, 20-ը չվերցրեց, բայց հետո որ գումարեց, արդեն 20-ը կստանա եւ կտպի։ Այս էր իմաստը։ Բայց ես ձեզ խորհուրդ կտամ, եթե ուզում եք for-ով գրել, միշտ էս քայլ հաջորդ քայլին անցումը, այդա, այ գրեք այստեղ։ Հետո ինչ որ կստացվի, արդեն մնացածը կուղեք, նայած դուք ստեղ ուզում եք 10-ից տպի, թե քանիսից տպի։ Հիմա մյուս այս դնեմ հետ իր տեղը։ Երբ որ են իմ նկարած են կարմիր կետերից տանք, հա, այս դրսի կետերից։ Մենք ուզում ենք, որ ոչ մի բան չտպի։ Դեք էկրան անենք եւ տանք օրինակ 100։ Այստեղ էս false-ա չէ լինելու հենց։ Ինչու՞, որտեվ ճիշտ է, ին մեծ կամ հավասար է 10-ից, այդ 100-ը մեծ կամ հավասար է, բայց այստեղ մենք դրամաբանական եւ ունենք, պարտավոր ենք այս մյուս օպերանդն էլ ստուգել, արդյոք true է։ Որտեվ եւ գործողությունը true է այն եւ միայն այն դեպքում, եթե օպերանդներից երկուսն էլ true են։ In, այսինքն 100-ը փոքր կամ հավասար 20-ը false եղավ, չէ՞, fail եղավ։ Եթե fail եղավ, նշանակում է այդ երկու c-ի եւով կապած արդյունքը կլինի նորից false։ Ու չի կատարի ես, այսինքն ոչ մի բան չի տպի։ Համոզվենք, այդ 100-ը գրել ենք, enter անենք, տեսեք, ոչ մի բան չտպեց։ Նույն ձևով մի հատ տեստ մնաց, որ չենք արել, մի դեպք։ Այդ այն է, երբ որ այն հատվածի
այս մյուս կարմիր կետից մի բան տանք, հա, այսինքն ավելի փոքր բան, քան 10-ն է, ինչ տես թիվ գիտեք, օրինակ 9-ը, հա, կամ մինուս 7, կամ 0, ինչ էլ տակ, տեսեք, չի տպում, ինչու, որտեվ հենց առաջին պայմանը համեմատության գործողությունը false արժեք տվեց, այս մյուսը իսկի չի էլ ստուգում, որտեվ իմաստ չկա, եւ չի տպում։ Պաստորեն այս փոքրիկ ծրագիրը, որով գրված, մեզ ապահովում է, որ ի 10-ից 20 միջակայքում ներմուծված թվից միջև 20-ը ամբողջ թվերը տպի։ Հիմա եթե ուզենայինք, որ տպեր ից միջև 10-ից միջև այդ ին, ոչ թե այս sense բան ուզենայինք, Ես գրեցինք, չէ՞, հիմա ի-ից միջև այդ 20-ը, ին ներմուծել ենք այդ։ Հիմա եթե ուզենայինք, որ գրել խնդիր, որը մեզ կտպի, եկ ուրիշ գույն վերցնեմ եւ այս մասը տպի։ 10-ից միջև այդ մուտքը գրված ին։ Մինուսով պետք է հանենք։ Այո, պետք է հանենք, այսինքն ին ամեն անգամ պետք է փոքրացնենք և գա հասնի միջև 10, այլի ին կտպի, ուղակի թարս հերթականությամբ կտպի, հա, սկզբից եթե դուք ռանանենք, տանք ենթադրենք 14, սկզբից տպելույա որը, 14-ը, դե, հա, հետո նոր կամաց-կամաց հետ գնա, 10-ից 14, այսինքն ի միջոցով, այդ պարամետրի միջոցով դուք կարողանում եք ֆորի մարմնում գրել ինչ որ բաներ, այստեղ մենակ սիաուտ գրեցինք, բայց տեսա հետաքրքիր խնդիրների մասը կգա եւ դուք կպատկերացնեք։ Համարժեքությունը այս սլայդը որ չելներ դուք արդեն գիտեք, որտեղ պատմեցի, ուրեմն այս սկզբնարժեքավորման մասը առաջի սեկտորը գրվում է while-ից դուրս, չէ՞, ուզում ենք for-ից while ստանանք կամ հակառակը։ Այս սկզբնական արժեքը գրվում է while-ից դուրս, expression-ը, որը որ պայմանն է, գրվում է while-ի մեջ որպես արտահայտություն, պայմանի արտահայտություն։ Հետո կատարվում են statement-ները, չէ՞, այդպես էինք սահմանել։ Հետո անցում հաջորդ քայլին, այդ էլ գրվեց տեղ։ Այսինքն for-ը եւ while-ը իրար համարժեք են։ Ուղղակի կախված է, թե դուք ո՞նց եք ուզում գրել, for-ով եք ուզում գրել, թե while-ով եք գրել, նայած խնդիրը ո՞նց է պահանջում։ Այս վերջում այսա մի քիչ for-ից մի երկու խնդիր գրենք, դեզեր while-ի հետ կապված նոր մի հատ խնդիր մտածեցի, որ կգրենք, որ շատ ցիրունա, որ for-ով դժվար կլներ գրել, չնայած հնարավոր։ Արդեն այս համարժեքությունը, որ տեսնում եք, պարզա, որ հնարավոր կլինի, նայած ոնց է ցիրուն ստացվում ծրագիրը, ոնց ընթերնելի։ Այսել ուրեմն այդ ցուցադրված է այդ համարժեքությունը, այստեղ նա գրված է in 0-ից միջև 10 տպել ին, հա, այստեղ ասում է այս սկզբնական արժեքը while-ից անացա դուրս, այս պայմանը for-ի գրված է while-ի մեջ, եւ օպերատորները գրված են, օպերատորները, որ մի հատ էր իրականում գրված է while-ի մարմնում, իսկ այս քայլ հաջորդին այն ինչ որ մի քիչ առաջ ասում էի ձեզ, մի խոսքով ծրա վրա չկանգնենք շատ։ Ահա այս խնդիրները որպես ռազմինգա կուզենայի, որ դուք կուզեք է հիմա գրենք, մեկնումեկդ գրեք դուք, ես չեմ ուզում ես գրեմ, որտեվ ես ձեր համար ավելի բարդ խնդիրներ եմ ուզում գրել, եթե կուզեք ես գրենք, գրենք, եթե չէ կարող եք տանը փորձել, տեսեք, ամբողջ թիվը վերցնում 0-ից 100 միջակայքից, և տպում են 0-ից x, այս նոր իմ ասացներ, ուղղակի դե 10-ից 20-ի փոխարեն 0-ից 100-ը, հա, բոլոր ամբողջ թվերը, Պաստորեն մի հատ i պետք է վերցնեք, ա ընդ որում այս միջակայքին պատկանելիությունը նույն այն սլայդն է, չեմ ուզում ես անեմ, հա, դուք կանեք, եթե հարց կլինի գրեք Facebook-ում, ուզում եմ ավելի լավ օրինակներ գրենք։ Հիմա գործողությունների մասին մի քանի հատ ասեմ, որը որ ձեզ նախորոք ասել էի, բայց այստեղ ավելի պաշտոնական սլայդ ունենք դրա մասին։ Ուրեմն x-ը եթե ունեք ամբողջ թիվ, իր արժեքը 1-ով ավելացնելու համար մենք մի քանի ձև գիտենք։ Առաջինը այս դասական ձևն է։ x-ին վերագրած x գումարած 1։ Ինչպես է կատարվում։ Այս վերագրման նշանի աջ մասում հաշվում արտահայտության արժեքը, ինչ որ ստացանք, վերագրումա x-ին։ Նույն ձևով ավելացնելու գործողություն մենք գիտենք,
x plus havasar, չէ, այդ էլ գիտենք, որ գրվում է x plus havasar, այսպես բան, առաջինը x-ին վերագրած x գումարած 1, այս մի գործողություն, սա համարժեք է, որ դուք x plus havasar 1, այս էլ գիտեք, հուսով եմ, և կիրառել ենք, ինչ-որ դեպքերում, խնդիրներում, հաջորդը x plus plus-ն է, որ ես ձեզ ասել եմ, բայց մի հատ էլ կար, որ չէի ասել, այդ plus plus x-ն է, հիմա այս ամեն ինչի մասին, ես ստորակետը չմոռանեմ, չնայած այդտեղ կամպիլյատոր չկա, այս 4 գործողությունները իրար համարժեք են, որպեսի x-ի արժեքը մեկով ավելացնենք, հիմա այդ գործողությունների մասին է այս սլայդը, ուրեմն եթե գրված է x plus plus, այդ կոչվում է postfix increment, այսինքն ավելացնում եք, հետո x-ի հետ ինչ-որ գործ անում եք, հետո նոր ավելացնում եք, իսկ եթե գրված է plus plus x, այս արդեն prefix incremental գործողություն է, այսինքն սկզբից ավելացնում եք, հետո նոր օգտագործում եք, նույն ձևով կա x minus minus postfix և minus minus x prefix decrement արդեն, արժեքը նվազեցնող մեկով, նվազեցնող գործողություն, այս օրինակը շատ հասարակա, բայց նայենք, երբ որ այստեղ x-ը ունեք 1, y-ը 2, z-ը 1 կան 2, x plus plus գրեք, թե plus plus x, այս պահին միևնույնն է, որովհետև դուք x-ը չեք օգտագործել արտահայտության մեջ, ուղղակի գրել եք x plus plus, դրա համար երբ որ տպում է x plus plus, ինքը գրում է այստեղ 2, այ 2 կտպի, երբ որ գրում է x, y minus minus, առաջ 2 էր, հիմա կլինի 1, նույն ձևով z-ը, նույն ձևով կան, այստեղ ոչ մի տարբերություն, դուք գրեիք postfix, թե prefix ձևով, հիմա տարբերության համար կա տենց սլայդ, որտեղ որ արդեն տեսեք, այս գործողությունները, prefix և postfix, արդեն օգտագործված են արտահայտության մեջ, ինչ էստեղ գրած, կենթանի ծրագրով կուզենամ ցույց տամ, բայց միջև ստեղ կբեռնվի կամ այստեղ, տեսեք, ասում է x-ը, որը արժեք չունի հենց հիմա, տեսեք, ոչ մի սկզբնական արժեք չունի, ասում է վերագրել plus plus a, իսկ սա prefix էր, չէ, սկզբից գործողությունն է, հետո փոփոխականը, a-ի արժեքը մենք տեսնում ենք 1 է, հետևաբար գրում եմ, հետևաբար a-ն պետք է ավելացնեմ 1-ով, a-ն կդառնա 2 ու կվերագրեմ x-ին, ու եթե ես դրանից հետո x-ը տպեմ, ինքը կտպի 2, հիմա կարմիր տառերով մասին նայենք, b-ի արժեքը 1 էր, բայց b-ի y-ին վերագրում է b plus plus, այսինքն սա արդեն postfix increment-ն է, ինչ է նշանակում, դուք b-ն վերցնում եք, գրում եք y-ում, հետո նոր b-ի արժեքը ավելացնում եք, այս գործողության արդյունքում, կստացվի, որ եթե դուք y-ը տպեք, դա կլինի նույն 1-ը, ինչ-որ b-ն էր, բայց եթե b-ն տպեք, արդեն b-ի արժեքը կլինի 2, ոտև b-ն ավելացել է, այդ b-ն արժեքը վերագրվել է y-ին և ավելացել է, ինքը postfix գործողություն էր, increment էր, տեսնենք ստեղ, եկավ, եկել է, այո, այս մի հատ ինքը read-only է բացում, չգիտես ինչու, մի հատ բողոքում է, որ չեմ թողում, բայց հետո խելոքանումա թողում է, ահա, աշխատացնենք, համոզվենք, որ սլայդը ճիշտ էր գրված, մա ուզում եք համոզվելու համար մի հատ b-ն էլ տպենք, որ դուք տեսնեք, որ ասենց բան գրեմ, ժամանակը շահենք էլի, որ b-ն հավասար է b, և էլ որն եմ ուզում տպեմ, a-ն, ոտև տպած չի էլ է, և ուզում եմ a-ն էլ տպել, ուրեմն ստեղ արդեն ոչ թե գուշակում ենք, այլ կոնկրետ գիտենք, որ a-ն տպվելու է մեծացած, չէ, b-ն էլ է տպվելու մեծացած, երկուսն էլ մեծացած են տպվելու, ուղղակի x-ը կվերցնի a-ն մեծացնելուց հետո արժեքը, իսկ y-ը կվերցնի b-ի արժեքը, բայց b-ն միևնույնն է արժեքով շատ կլինի, մեկով շատ կլինի,
Դուք նկատեցիք, բեն 1 էր, հիմա դարձել է 2, ան նույնպես 1 էր, դարձել է 2, հա, բայց x-ն ու y-ը, տեսեք, x-ը 2-ս է, որտեղ ստեղ prefix-ը գործողություններ, ան մեծացրել է, նորավերցրել, իսկ y-ը 1-ը մնացել, ինչու, որտեղ ստեղ ուրեմն postfix-ը, հա, բեն վերցրել է, հետո նոր, այնուամենայնիվ հիշեք, prefix-ը թե postfix-ը, ինքը միևնույնն է ավելացնում է, հա, մեր հիմնական փոփոխականները այս երանգ, ում վրա որ կատարված են այդ գործողությունները, իրենց արժեքը փոխվում են, այ ուրիշ բան է, ինքը փոխելուց հետո է տալիս արժեքը, թե փոխելուց առաջ, ինչը որ ես ձեզ բացատրեցի, այս այդ իմ բացատրած բաներն են, որ սլայդերով հետո սխեմատիկ դուք կնայեք, թե ոնց ստացվեց, հիմա տեղ մի հատ օրինակ է գրված, որը ցույց է տալիս prefix ու postfix ինչ-որ տարբերություններ, թե ոնց կարելի է ամեն դեպքում ինչ կարելի է ստանալ, հա, while-ի ու for-ի հետ տարբերություններով, նայեք, այստեղ տպում է in 0-ից միջև խիստ փոքր 10-ից, չէ, միջև 9-ը տպում է, հիմա i++ ը որ գրած է, էլի էս են իմ չսիրած for-երից է, որ in չգիտես ինչու գրված է այստեղ ոչ թե այն որպես երրորդ սեկտոր, այստեղ նույնպես այդ նույնը համարժեք գրած է, ոչ մի իմաստ չեմ տեսնում այս սլայդի մեջ, բայց դե ցուցադրված է ոնց կարելի է i++-ն արած, էլի մենք վաղուց անում ենք, չէ, ձեր հետ այդ i++-ը, հիմա այստեղ ինչ ասում, երբ որ այդ պայմանը դրված լինի որպես երկրորդ սեկտոր, դուք նկատում եք, ստեղ առաջ in էր փոքր 10-ից, հիմա i++-ն է փոքր 10-ից, այդ ինչ է նշանակում, որ ինքը in կդարձ, առաջի սեկտորը մի անգամ եւ առաջի անգամ հենց սկզբում արվում է, չէ, in դարձավ 0, հիմա որ երբ որ գրածա in i++-ը փոքր է 10-ից, արդեն մենք նայում ենք postfix-ն է թե prefix-ն է, postfix-ն է, նշանակում է in պետք է ստուգի փոքր է 10-ից, հետո in ավելացնի 1-ով, այսինքն առաջի գործը, որ այստեղ կտպի, դա 0-ն է լինելու, հասկացաք, իսկ այս մյուս դեպքում, վայ, հա, այստեղ նույնը while-ի համար է գրած, առաջի գործը դա 0-ն է լինելու, հիմա որ in մեծանա, մեծանա, ամեն անգամ մեծանա, դառնա ենթադրենք 9-ը, կտեսնի 9-ը փոքր է կամ հավասար, փոքր է 10-ից, դրա պատասխանը true է, չէ, հետո կասի i++, որտեվ արած արդեն, 9-ը կստուգի, հետո in կդառնա 10, ու կգա ստեղ կտպի 10-ը, ինչ տարբերություն այս վերևի for-ի հետ, այն տարբերություն, որ ինքը տպեց մի հատով shift եղած, հա, այն, չգիտեմ ով էր հարցը տալիս քիչ առաջ, այն բանի մեջ, այնտեղ այ երբ որ գրեինք ոչ թե այստեղ i++, այ այն համեմատության մեջ i++, այո, shift տեղած կտպեր, կտպեր ոչ թե 0-ից, ոչ թե i-ից միջև 20, այլ i+1-ից միջև 21, որտեղ մի հատով պակաս, մի հատով աչ, մի հատով ավելի մեծ արժեքների հետ կաշխատի, ինչու, որովհետև այստեղ գրված է in համեմատել, բայց արդեն փոխար, մեծացրած, մեկով մեծացված i-ի հետ աշխատել, հա, նույնը ստեղ while-ի մեջ, եթե կուզենաք, հետո ինքներին դուք ծրագրում կգրեք, կտեսնեք, որ այդպես է, մուտքագրել 10 թիվ, արտածել ամենամեծ և ամենափոքր թվերի տարբերությունը, ուզեք գրենք ես, եկեք գրենք, փաստորեն խնդիրը բաժանենք մասերի, որ կարողանանք հեշտ լուծել, մեզնից ուզում է 10 թիվ արտածել, 10 թիվ մուտքագրել, արտածել ամենամեծ և ամենափոքր թվերի տարբերությունը, նշանակում է այս խնդիրը կարամ 3 մասի բաժանեմ, նույնիսկ 4, առաջի մաս մուտքագրել 10 թիվ, երկրորդ մաս գտնել ամենամեծը, երրորդ մաս գտնել ամենափոքրը այդ 10 հատից, չորրորդ մաս տպել տարբերությունը, որը կլինի պատասխանը, հա, դա եկեք գրենք օգտագործելով for ցիկլը, մաքսիմում եմ հաշվելու,
Maksimum գտնելը մենք գիտենք, չէ՞։ Վերցնում ենք մի հատ փոփոխական, անունը դնում ենք, ուզում եք max, ուզում եք maximum, ես կարճ կգրեմ։ Վերագրում ենք աշխարհի ամենափոքր թիվը։ Հիշում եք այդ որն է։ Ինքնին։ Ինքնին է, քանի որ սահմանված է limits գրադարանում, պետք է չմոռանանք include անել այդ գրադարանը։ Ահա, այս գործն էլ արեցինք, առանձնացնենք include-ները ընդհանուր ծրագրի, դե մուտքագրենք, 10-ատ թիվ ա մեզնից ուզում մուտքագրել։ Ես միանգամից գրում եմ 10-ատ թիվ մուտքագրի, այսինքն i համար, for i, հիմա այս in, տեսեք, ուզում եմ for-ի համար local հայտարարել, ոչ թե վերևը գրել int i, այլ հենց for-ի մեջ հայտարարել int in վերագրած 0-ի։ Սա թույլատրելի տարբերակ է, եւ երբ են դա օգտագործում, եթե in հետո էլ չեք օգտագործելու, դուք միանգամից մենակ for-ի համար որպես local փոփոխական եք հայտարարում։ Հիշողության խնայողությունը նաեւ for-ի ստրուկտուրան սարքեմ, որ հետո չշփոթվեմ, հա, փակագծերը դրեցի, փակեցի, հիմա երկրորդ սեկտորն եմ գրում։ Միչև ուր in փոխվել 0-ից, հիշեք միշտ, եթե դուք 20 անգամ եք որևէ գործ անելու, փոխում եք in, փոքր է այդ 20-ից, եթե 10 անգամ եք ուզում, in փոքր է 10-ից, մենք 10 անգամ ենք ուզում, ես 10 գրեցի, մնաց երրորդ սեկտորը, նա պարզ այդ որն է, էլի, հա, i++։ Հիմա հասանք maximum գտնելուն։ Maximum գտնելու համար պետք է այս 10 անգամ որ գրել եք, in in 0-ից միջև 10, պետք է ստեղնաշարից մուտքագրեմ։ Այն առաջի կտորն եմ հլեանում իմ խնդրի բաժանած առաջի կտորը։ Դե մուտքագրելը արդեն մենք անգիր գիտենք, գրում ենք c-ին, նա ինչ որ t-ի մեջ։ Բայց հետո տեսնում ենք, որ t չունենք հայտարարած։ Պետք է գանք վերև եւ գրենք, հայտարարենք փոփոխական t, ինչի մեջ պետք է ամեն անգամ կարդանք այդ թիվը։ Մուտքագրեցին, հիմա մտավախություն կա, որ կարող է այն, որ մենք մտածում էինք max-ը s էր, ավելի մեծ թիվ ենք գտել, այդ մասին խոսել ենք մենք նախորդ դասին, վերցնում եմ, ասում եմ, եթե հանկարծ միապ մենք այս մեր կարդացած թիվը ավելի մեծ է, քան ենթադրյալ maximum-ը, ապա պետք է դա ընդունեմ, արդեն դա ընդունեմ, չէ՞, որպես maximum, maximum-ին վերագրենք դե։ Այս հնարքը մենք օգտագործել ենք, եւ նույնիսկ եթե չեք հիշում, հիմա ինձ տվում է հասկացաք։ Այս in 0-ի համար արեց մի հատ կարդաց, համեմատեց, եթե լավն է վերցրեց, եթե լավը չի, ոչ մի բան չարեց։ Իսկ ի՞նչ է նշանակում ոչ մի բան չարեց։ Եկավ անցավ հաջորդ քայլին։ In դարձավ 1։ Ստուգում է, in փոքր է 10-ից, 1-ը փոքր է 10-ից, այո, հետևաբար մի հատ էլ կկարդա։ Այդ կարդացը ստուգում է հո չի, հո ավելի մեծ չի, քան մեր այն max-ը։ Կտեսնի, եթե չէ, ոչ մի բան չի անի, կգա, կանցնի հաջորդ քայլին։ In երկուսի դեպքում, այսինքն երրորդ անգամ կկարդա։ Եվ այդպես միջև in կդառնա 9-ը, չէ, 9-ը, i++ կդառնա 9-ը, 9-ը փոքր է 10-ից, այո, in 9-ն էլ կանի, 9-ի համար էլ կանի, որը նշանակում է 10-երորդ անգամ էլ կարդաց, համեմատեց, վերցրեց կամ չվերցրեց, in կդառնա 10, 10-ը փոքր է 10-ից, false, միանգամից դուրս կգա for-ից։ Դուրս եկավ, եկավ ստեղ։ Համաձայն եք, որ արդեն maximum-ը գտել ենք։ Եթե այո, ապա եկեք արտածենք այդ maximum-ը, տեքստով գրեմ, որ հասկանալի լինի, maximum, ստեղ չեմ ալարում, գրում եմ միջև վերջ, max։ Հլի այսքանը աշխատացնենք, տեսնենք լավ աշխատում ա, թե չէ։ Դուք էլ տանը, որ ինչ-որ բան եք անում, ես թե բաժանում եք մասերի, մաս առ մաս արեք։ Տեսեք, ինձնից ուզում ա 10-ատ թիվ, որովհետև ինքը C այստեղ եք կանգնել, C-ին ա ուզում, 10-ատ թիվ, դե գրում եմ 10-ատ թիվ, այսինքա 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, enter, դա աշվեց maximum 67,
Եկեք այս 10-ը դարձնենք մի քիչ ավելի փոքր, որ թվերը շատ երկար չտան։ Ոնց արեց, ինքը սկզբից վերցրեց, ասեց այս ամենափոքր թիվն է մաքսիմումը, բայց հենց ցիկլի առաջի իտերացիայում այդ 3-ը կվերցնի որպես մաքսիմում։ Համաձայն եք, որտեվ այստեղ ես ինչ թիվ եմ տամ, դա վերցնելու է մաքսի մեջ գրի։ Դրանից հետո տեսնում ես, որ ավելի մեծը կա, երկրորդը կարդաց, տեսավ ավելի մեծը կա, մաքսի մեջ գրեց, հետո տեսավ ավելի մեծը կա, այդ էլ վերցրեց, հաջորդը տեսավ փոքր է, ոչ մի բան չարեց, չվերցրեց, այսինքն մաքս փոփոխականում դեռ 12-ն է։ C-ին կանի, կմուտքագրի n մյուսը 67, կտեսնի ավելի մեծը կվերցնի, դրանից հետո կկարդա 54, 9 և այլն։ Ոչ մի դեպքում արդեն չի մտնի այս if-ի մեջ, քանի որ կարդացած մնացած թվերը մեծ չեն և չի վերցնի, մաքսիմումը գտանք։ Հարց, երբ ամենաշատ գործը կանի մեր for cycle-ը, այդ ինչ թվի մաքսիմումը վերջին վերագրած թիվը։ Այո, որովհետև այդքանի թիվ կա, այդքան անգամ էլ կփոխի, շնորհակալություն։ Հիմա դե մաքսիմումը հաշվեցինք, առաջի երկրորդ փուլերը արել ենք խնդրի, եկեք մինիմումը հաշվենք։ Անալոգ ձևով կվերցնեմ մի հատ էլ փոփոխական, որի անունը կդնեմ min, որ տրամաբանական լինի նախորդի հետ, կվերցնեմ, կտամ իր ամենա աշխարհի ամենամեծ թիվը, չէ, int max, որը էլի գտնվում է այս գրադարանում, դե կնայեմ, էլի տա նույն ցիկլի մեջ եմ գրում, առանձին ցիկլ չեմ գրում։ Ինչու՞, որովհետև օպտիմիզացիա եմ անում, այնա միանգամից կարթա աշխատի, կարթա աշխատի։ Եթե այս մյուս առանձին անկախ if եմ գրում, ասում եմ, եթե այդին կարթացածը ավելի փոքրն եմ գտե քան մինիմումը, հա, եթե կարթացածը ավելի փոքր է քան մինիմումը, ապա գիտեք չէ ինչ եմ գրում։ Ուղղակի պետք է մինիմումը վերցնեմ այդ կարթացածը։ Ցիկլը էլի կավարտվի, փաստորեն մի հատ for-ի մեջ ես հաշվեցի եւ մաքսիմում եւ մինիմում։ Եկեք for-ից դուրս գալուց հետո դա էլ տպենք։ Ռան, նիշում եք չէ, 5 հատ թիվ ենք տալու։ Ահա։ 5-ը թիվը ուզում, 6, 34, 2, 9, 9, 5 ասենք թե։ Մաքսիմումը 34, մինիմումը 2, ճիշտ է հաշվել, ճիշտ է հաշվել։ Ոնց արեց, այս 6-ը վերցրեց, հաշվումը 6-ը տարավ, նայեք, հենց առաջի քայլում, և մինիմումը և մաքսիմումը դառնում են այս առաջի էլեմենտ, երկուսն է 6-ն են, որտև առաջի քայլում և սայա true, և սայա true, 6-ը վերցրեց որպես և մաքսիմում և մինիմում, դրանց հետո նայում է, թե ավելի մեծ է եղավ մաքսիմումն է փոխում, այստեղ մաքսիմումը կփոխի, մինիմումին ձեռք չի տա, հա, եթե նայում է այս մյուսին, ստեղ մաքսիմումը չի փոխի, բայց մինիմումը կփոխի, այս մյուս կետում ոչ են կփոխի, ոչ են, որտև մաքսիմումում ամենամեծն ուներ տվյալ պահի համար, մինիմումում ավելի մեծը ուներ, հա, այն մյուսը նույնպես, տենց էլ կմնան 34-ն ու 2-ը որպես մինիմում։ Դե ի՞նչ, եկանք 4-րդ էտապը գլխավոր և ամենահեշտ, ի՞նչ է ուզում մեզնից, կպել մաքսիմումի և մինիմումի տարբերությունը, դե դրանից հեշտ բան, մաքսիմումի, ինչ ասում եմ, էլ գրում եմ, հա, հայերեն, մաքսիմումի և մինիմումի տարբերությունը։ Եվ անցնենք նոր տողի, բայց ստեղ էլ գրենք մի բան, որ այդ դիֆն էր էլի։ Ահա, ռան, 5 թվի համար, տալիս ենք թվեր, անկապ, ահա, դիֆը 8-ը, հա, մաքսիմումը գտավ 12, մինիմումը 4, տարբերությունը 8-ը, այդ ֆորմատը, այս ֆորմատը ոնց եք դուք արտածում, դա ծրագիր գրողի, ղեկը ծրագիր գրողի ձեռքին է, հա, ոնց ուզում եք, տենց էլ արտածում եք, եթե ձեր համար եք գրում, իսկ եթե ուղարկում եք համակարգին, այ կարդում եք, ինքը ոնց ուզում է, այդպես էլ
արտացում եք, այնտեղ կարող է տեքստեր չի ուզում, որպես կանոն չի ուզում, այդտեղ ուշադիր եղեք, որտեղ ես հաճախ եմ տեսնում, դուք մի հատ անպայման սենց այսենց լիրիկական սիրում output-ը կանոն, հետո տեսնում եք սխալ պատասխան կամ ոդ ֆորմատ, նոր փոխում եք, հանում եք այդ տեքստը։ Այս ես ձեր համար եմ գրում, որ դուք output-ում տեսնեք 4 թվեր չլինեն։ Մի հատ էլ տեխնիկա ձեզ ասեմ ու անցնենք առաջ, հա։ Եթե ուզենա ոչ թե որ ծրագիրը գրեք տակ պատվիրատուին, ինքը ամեն անգամ ուզենա քանի հատ թիվ ուզենա, այդքան տա։ Ձեր խնդիրների մեջ էլ է հիմնականում տենց, հա, ոնց որ n-ն ու k-ն էր տված, որ խնդիրներ 6-րդը, որ ճիշտ կա հատ թիվ լիներ։ Որպեսզի դուք դարձնեք տենց ունիվերսալ, դուք կարող եք ամենասկզբում ունենալ մի հատ, եթե այնտեղ մեծադառը ներ չէ, ոնց որ գիրած պահենք այդ ֆորմատը, ունենանք մի հատ տենց n, որը հենց ամենասկզբում ստեղնաշարից կարդա, n, ուստեղ ձեր n տանեք միջև n, արդեն հիմա այդ բաց n հատ թվից բացի, հենց ամենասկզբից մի հատ ձեզնից կուզի, թե քանի հատ թիվ ուզում, ենթադրենք run, հիմա ինձնից ուզում է ոչ թե թվերը, ինձնից ուզում է ծրագիրը, թե քանի թիվ եմ ներմուծելու, ասեցի 3, enter տվեցի, այդ 3-ը վերցրեց, հիմա n-ը 3-ը, արդեն n գնալու է 0-ից միջև 3, այսինքն 0, 1, 2, 3 անգամ, հիմա 3-ը թիվ է ուզում, ինքը իմ համար 3 թվի համար հաշվեց, պարզ էր, հա, այս խնդիրը, այս երկրորդը կփորձեք ինքներին մտածել, գրել, եթե չէ, կանենք էլի, բայց պիտի որ գրեք, ձեր համար այդ հասարակա։ Ահա, հասանք այն բանին, գործիքին, որը թույլ է տալիս մեզ, երբ որ վադերության մեջ ենք, ընդհատենք, հա, դադարեցնենք աշխատանքը։ Այդ հրամանը break-ն է, որ դուք ծանոթ եք նաև while ցիկլից, ինչը թույլ է տալիս դադարեցնել ցիկլի աշխատանքը և անցնել հաջորդ քայլին, այդտեղ դեմո անենք ցույց տանք, գրված է, որ in 0-ից 10 տպում է in, հետո ասում է break, եթե in մեծ է 5-ից, պաստորեն 0-ի դեպքում կտպի, 0-ն մեծ է 5-ից false, չի գա ստեղ ոչ մի դեպքում, և i++-ը տեսեք չի մոռացել, այնքան անգամ, միջև որ հենց որ in-ը դառնա 5, չէ, in 5-ը, այս 5-ը կտպի, որտեվ գրված է տպի, հետո ասի, եթե 5-ը մեծ է 5-ից, իսկ 5-ը մեծ չի 5-ից, հա, ստեղ լավ չի գրած, այս սիահութը պտի հետոն էր, որ միջև 5-ը տպեր, ոտև 5-ն էլ կտպի, չէ, հետո կասի պլուս պլուս ու այդ մուսը չի տպի։ Պարզը չէ, ստեղ վրիպում կա, որ այստեղ ճիշտ է գրած, իսկ նախորդները չէ։ Տեսեք, այ եթե այսպես գրված լիներ, ուրեմն սկզբից ստուգեր, հետո նոր տպեր, ինքը միջև 5-ը կտպեր, ինչու՞, որտև in 0-ից միջև 10 երբ որ գնում է, ստուգում է, սկզբից ստուգում է in մեծ է 5-ից, եթե այո, ապա break կանի, break նշանակում է ղեկավարումը, փոխանցվում է, ցիկլից դուրս է գալիս, էլի հաջորդ օպերատորն, էլ իր տակի գրվածը չի անում, հա, հիմա եթե այս նախորդ կոդը, տեսեք տարբերությունը ինչն է, in կլինի 0, կտպի, հետո կստուգի, ավելացնի ու այդպես շարունակ, ինքը դառնա 5, 5-ը կտպի, 5-ը մեծ է 5-ից, ոչ, չի մտնի ստեղ, ինքը դառնա 6, 6-ն էլ կտպի, 6-ը մեծ է 5-ից, այո, break, ու ընդհատվեց ցիկլը, արդեն էլ չի գահասնի միջև վերջ, դուրս եկավ ցիկլից, այստեղ կամ 6-ը պետք է ավելացնենք, կամ այս երկու օպերատորները տեղերով փոխենք, հա, ոնց որ գրված է այստեղ, այս դեպքում նոր այսինքն output կտա, այսինքն սկզբից ստուգում է, եթե անցել է 5-ից, նոր break կանի, հա,
իսկ եթե դեռ փոքր է 5-ից կամ հավասար, ուրեմն կտպի։ Ինչ է որ մենք ստեղ տեսնում ենք։ Այդ էլ break-ը, որ ասում եք if infinity, տենց բան չկա, ուղղակի եթե դուք վերցնում եք in տանում եք ինչ որ մի տեղ, բայց դուք գիտեք որ ինչ որ պահից հետո էլ պետք չի ձեզ շարունակել, ապա կարող եք գրել այսպես։ Հիմա այս օրինակը էլի իմ հավանածներից չի, ինչու։ Որտեւ եթե դուք ուզում եք որ in 5-ից հետո չտպի, այնա այստեղ կարող եք պայմանի մեջ ավելացնել, հա, որ ընդհատվի, որովհետև էլի երբա for-ը ընդհատվում, երբ որ այս երկրորդ սեկտորում պայմանի մեջ գրում եք այնպիսի բան, որը կլինի false։ Հա, հենց որ լինի դա false, այլևս չի անի։ Այնպես որ սա էլ արհեստական օրինակ է ուղղակի, որ ցույց է տալիս, թե ոնց break-ը կարա ցիկլից անի եւ տանի տպի վերջին for-ից դուրս գա եւ տպի անցնի հաջորդ հրամանին։ Մյուս հրամանը ավելի բարի հրաման է եւ թույլ է տալիս ուղղակի ոչ թե ամբողջությամբ ցիկլը ընդհատել, այլ ապահովում է անցումը հաջորդ իտերացիային։ Ինչ բան է իտերացիա։ Նայեք, այս in, իմիջիալոց այս iter-ը, որ միշտ for-ի մեջ գրում են, այդ iterator, iterացիա բառից է, էլի, iteration։ In գնում է 0, 1, 2 եւ այլն, հա, յուրաքանչյուր in արժեքի համար կատարած այս մարմինը, դա 1 iterացիա է։ Հիմա այստեղ ոնց որ սպասվում է 10 iterացիա արվի, հա։ Առաջին, երբ որ դուք ցիկլը միշտ կանեք, բայց եթե in հավասարվի 5-ի, այսինքն էս if-ի մեջի գրվածը լինի true, ասում է continue, այդ նշանակում է, որ անցի հաջորդ իտերացիային, մի շարունակի։ Այստեղ մի քիչ հակասություն է, էլի, continue-ը ոնց որ բառը նշանակում է շարունակել, բայց այստեղ շարունակել ոչ թե իտերացիան նկատի ունի, այլ ցիկլը։ Ուղղակի for-ը մի ընդհատի, մի դուրս արի ոնց որ break-ի ժամանակ, շարունակի, բայց այդ դրանից հետո մի նայի էլ մի կատարի, ուղղակի արի i++ արա, հա, մյուս անցում հաջորդ քայլին։ Հիմա այս հրա արդյունքում դուք տեսնում եք 0-ի դեպքում, որտեվ 5 չի, 0-ի դեպքում տպում է, 1-ի դեպքում տպում է եւ այլն, միջև 4-ի դեպքում էլ է տպում, հա, երբ որ i++-ին դարձավ 5, այսա եղավ true, ասի continue, այսինքն չի տպի, դա էլի ինքը դարձնի 1-ով ավել 6 եւ կշարունակի ցիկլը, կաշխատի միջև 9-ը։ Հա, continue-ն դասերեն, այսինքն օթրի չկա կատարում։ Այո, այո, բաց է թողում մի հատ իտերացիա։ Թրիչկա կատարում, հա, ինչ որ իմաստով թրիչկա կատարում։ Թրիչ կատարումը այնքան բանով, այնքան քայլով, ինչքան որ գրված է ցիկլի երրորդ սեկտորում։ Այս ներդրված ցիկլերի մասին, որ գրված է ցիկլի մեջ, կարելի է էլի ցիկլ գրել։ Դրանք դուք ավելի լավ կպատկերացնեք երևի, երբ որ մենք անցնենք մատրիցներ կամ երկչափ զանգվածներ, բայց այսպես ես հիմա ձեզ փորձեմ ասել, ինձ թվում է կհասկանաք։ Տեսեք, հիշենք ոնց է կատարվում for-ը։ Առաջի անգամ եւ մի անգամ կատարվում է հենց ամենասկզբից in 0։ Հիմա այդ in 0-ն, եթե այս պայմանն էլ ճիշտ է, կատարվում այն, ինչ որ գրած է ցիկլի մարմնում, for-ի մարմնում։ Տեսեք, for-ը սկսվում է այստեղ, վերջանում է այստեղ։ For-ի մեջ երկու հատ օպերատոր է գրած։ Մի հատ ժին վերագրած 0, մյուսը էս while եւ այլն, while ցիկլն է գրած։ Այդ հենց դեր in 0-ը, ժինելա դառնում 0, այստեղ տպում է i-ի ու j-ի արժեքները, այդ աճ մասում գրած է i-ի ու j-ի արժեքները։ Ուրեմն in, քանի դեր այս մարմինը չի ավարտվել, in դեր 0-ը։ Ինչի փոխում։ In մնացել է հաստատուն, միչև որ այստեղ ամեն ինչ կկատարվի, կավարտվի։ Իսկ while-ը, իսկ այդ in 0-ի համար միած ժին վերագրած 0 սովորական հրահանգանու, մյուսը էլի ցիկլա։ Հա, ցիկլը, որտեղ որ ժին փոխվելու է 0, 1, 2, տեսեք, պլյուս պլյուսը արե։ 0, 1, 2, դուք ստեղ նկատում եք, in առաջի տողում էլ է 0, երկրորդում էլ, երրորդում էլ in 0-ը,
միջև ժինգը դառնա 01 2 կփոխվի։ Հա, հետո երբ որ այսա կավարտվի, ինքը դառնա 1։ Տեսեք, ժին նորից դառավ 0։ Պատկերացրիք, ոնց որ sense տող առ տող գնաք, հա, ին սկզբից 0-ի ամենում ժին փոխվում է 01 2, հետո ին դարձավ 1, ժին էլի գնում է 01 2, հետո ին դարձավ 2, ժին էլի 01 2, այսինքն ժին միշտ փոխվում է ամեն մի i համար, for each i, ամեն մի i համար ժին դառնալու է 0, հետո ավելանա 1 2, ին նորից կփոխվի ժին նորից, այո, կներեք, ոնց որ փորձես թվային գաղտնաբար գտնես, չէ՞։ Հա, բոլորի վրայով ոնց որ փորձեք գնալ, պատկերացրեք մի հատ քառակուսի, բան ուղանկյուն, որը ունի ին քանի հատ, 0-ից մինչև 5, չէ՞, 5 հատ տող ունի եւ 3 հատ սյուն։ Այսինքն բանը, մեկ եք ձեր համար գծեմ, որ вообще ճիշտ կլիներ Word-ը գծել։ Մի վայրկյան, լավ գաղափար տվեցիք։ Ես սենց ասենք 5-ը ինչքան էր 3-ի վրա, եւ սենց մի բան, ոնց որ այդ ման լինեն, այս թարդ գծեցինք, հա, իերը, իերը 5 էին, մի ոպե, insert, insert table, column-ները 3 հատ էին, որտեվ ժիերը բան էին, իերը 5 հատ էին, այս էլ դարձնենք մի քիչ մեծ։ Այսենց ոնց էր բան ունենք, ստեղ իերն են, այս սրանք էլ ժիերն են։ Հիմա ին, երբ որ 0-ի է, այս իմ գծած տողի վրա ենք, ժին փոխվելու է 0, 1, 2, հա, ժիի արժեքը փոխվելու է 0, 1, 2, հետո նորից ին դառնալու է մի հատով մեծ, ժին նորից դառնալու է 0, 1, 2։ Հիմա եթե ես առաջի տառը ին գրեմ երկրորդը ժին, ստեղ լինելու է 0, 0, 0, 1, 0, 2, հետո ին կդառնա 1, ժին նորից կմնա 1, 2։ Հա, հաջորդ քայլին ինչա լինելու, ին նորից դառնալու է 2, ին ցույցա տալի ոնց որ տողի համարը, իսկ ժին ցույցա տալի սյան համարը, row column, էլի, հա, այստեղ լինելու է 2, 1, այստեղ լինելու է 2, 2, ոնց որ դուք շախմատում ոնց եք ասում, կամ Excel-ում, չէ, որտեղ ուզում եմ երկուսն է թիվը լինեն, որ ոնց որ այս մեկը 1-ից միջև 5, 1-ից միջև 5 բաներն են, իերն են, իսկ այս մյուսը 1-ից միջև, ու 0-ից էլի, միջև 2 ժիերն են։ Ու տենց իրա վրայով գնաք, որ դուք ասիք գաղտնաբար, ոնց որ դուք ասեիք բոլոր հնարավոր բանդակների վրայով անցի միջև գտնեք, էլի, այդ նկատի ունեիք երևի, բայց այո, հիմա այստեղ ամեն տողը հիշեք, որ ցույցա տալիս ին, ամեն սյունը ցույցա տալիս ժին։ Ա, եթե ես այս բան ասեմ, insert row above, այս ժիերն են, ժիերն են, եթե ստեղ մի հատ էլ ասեմ insert column on the left, հա, չեմ պամ, գրատախտակ չէ, որ լավ գրամ, ասել իերն են, մի խոսքով, ասել իերն են, հա, այդպես։ Հա, հեսա մի հատ խնդիր սիրուն կգրենք, որը որ դուք արդեն կտեսնեք։ Այստեղ այդ խնդիրը, որ ուրիշ խնդիր է, որը ին 0-ից միջև 5, ասում է 0-ից 4 թվերը տպել 4 անգամ։ Հիմա տեսեք, այդ նորմա նկարած table-ը, որ հիշում եք։ Առաջի տողում բոլորը 0-ի այդ ինը, երկրորդում բոլորը 1-ը, այսինքն ամեն տողում i-ի արժեքը պիտի փոխվի։ Դե հենց տենց էլ գրած է։ Եթե դուք այսպես աղյուսակի պես բան եք տեսնում, ուրեմն երկու հատ ցիկլ է իրար մեջ ներդրված, հա, ին 0-ից միջև 5,
այդ նշանակում է 0 1 2 3 4 այս տողերն են բայց յուրաքանչյուր անգամ ասում է 4 հատ տպի տեսեք 4 4 անգամ տպի նշանակում է ժին պետք է փոխվի 0-ից 4 որպեսզի լինի 4 անգամ հիշում եք այնտեղ n անգամ երբ որ c-ին էիք ուզում անեք գրում ենք 0-ից n հիմա այստեղ 0-ից 4 եւ ի՞նչ համ cout e in ա տպում բայց չի մոռանում որ ժին ավելացնի այ ին ժին ինչի համար ավելացնեմ որ այս սյուները հենց որ 4-ը լրանա ինքը դուրս գա ցիկլից հա հետո հենց որ դուրս կգա կլինի i++ արդեն ին կլինի 1 ու կտպի արդեն 1-ը այս այդ նույննա բայց ոչ թե տպում է կամայական արժեքներ այլ տպում է ուրեմն հենց իմինը ին հենց ին հիմա եկեք մի հատ այս խնդիրներից մեկը որ հաջորդ սլայդում է գրենք ու դուք կտեսնեք ուզում եմ այս գիտեք որը երկրորդը մի հատ գրենք շախմատի տախտակ որ նման է այն մեր գրածին սև գույները 0 գրենք սպիտակ գույնը 1 գրենք տեսնենք ոնց կարող ենք մենք դա մոդելավորել եւ տպել ըհը ես կարող եմ ջնջել որ սիրույթ գրենք, լավ։ Սի լիմիտս մեզ պետք չի գա, իզուր այդ գրադարանը չներառենք, չծանրանա կոդը։ Շախմատի տախտակը 8-ը 8-ի վրա է, բայց այստեղ ոնց որ մեզնից ուզում էր 10-ը 10-ի վրա, չէ՞։ Երկրորդ խնդիրն եմ կարդում։ 10-ը 10-ի վրա եւ սև գույնը 0, սպիտակը 1։ Ես մտածում եմ, 10 հատ տող պիտի տպեմ։ Համաձայն եք։ Այն նոր որ այն word-ի դոկումենտը։ Այսա 10-ը 10-ի վրա պիտի տպեմ եւ գրեմ 0-ներով 1-երով։ Պարզ է, չէ՞, որ ամեն տողում լինելու է 0-ից հետո 1, ցանկացած թվից առաջ եւ հետո ուրիշ է լինելու, հա՞։ 1-ի կողքերը 0-ներ են լինելու, 0-ների կողքերը եւ վերև, ներքև եւ աջ ձախ։ Լինելու են 1-եր, բոլորը շախմատի տախտակին ծանոթ են։ Դե եթե ես տողերով եմ գնալու եւ 10 հատ տող եմ ունենալու, միանգամից կարող եմ արդեն հարազատ ֆորցիկլը գրել այս կառուցվածքը պահենք խնդրում եմ դուք էլ էլի ստրուկտուրան ճիշտ գրեք որ նայում եմ 1-1 ձեր ուղարկածները դժվար ընթերնելի են շատ ահա ուրեմն մի հատ int i եմ վերցնում որը 0-ից պետքա փոխվի միջև ոչ այս հայտարարությունները մարդու շեղում են փակեգիզն է կորավ ին փոքր է 10-ից չէ i++ այս մասը արդեն ձեր ձեռքը կսովոր երկու հատ ծրագիր գրեք հիմա ամեն մի տողի համար արդեն պիտի մի հատ cout անեմ չէ գրում եմ std cout արդեն կարա ասեք ինչ եմ գրելու Զրոներ ու 1-եր, չէ՞։ Ենթադրենք 0 1 դրեցի։ Այս ամեն ինչը տպվել 0 1 0 1 2 4 6 8 0 1։ Ահա։ Տպեցի եւ ասում եմ գնա նոր տողի անցի։ Բայց դա չեն կարող առանցին ցիկլ դարձնել։ Այո, կարող ենք։ Ես ուզում եմ քայլ առ քայլ գնալ այդ որ հետո դուք հասկանաք։ Բայց այսքանը քիչ է։ Եթե ես այսպես բան գրեմ, նայեք ինչ կստացվի։ Հեչ է շախմատի տախտակ չի, չէ՞, որովհետև ինքը նույն ձևով է տպե։ Տեսնում եք, չէ՞, 0-ի ընդհանրապես կարելի զույգերի դեպքում 0101 ենել, կենտեի դեպքում ասենք 1010։ Այո, այդ հրաշքն է։ Ո՞վ է խոսում։ Հայկն արդեն։ Հա, հայկը, հա, շնորհակալություն։ Հիմա տեսեք, ճիշտ եք ասում։ Դրա համար այսա ոչ թե կարելի էր նաև նենց անել, այլ սա այսպես չի կարելի անել, որտեվ սա շախմատի տախտակ չի։ Մենք տեսանք, որ զույգ տողերը մի քիչ ուրիշ է, կենտերում ուրիշ, դրա համար կարող էին գրել, որ եթե թե վայ ոնց ասում ենք, տենց էլ գրենք։ Եթե իսկ զույգ տողերը ինչով է որոշվում i-ով, չէ՞։ Եթե ին բաժանեմ 2-ի հավասար է 0, այդ նշանակում է զույգ տողը։ Ապա կգրեմ այդ դեպքում թող հակառակ հերթականություն։ Այո, այո։ Եթե։
ապա կգրեմ ոչ թե 0-ով կսկսեմ, այլ կսկսեմ 1-ով եւ կավարտեմ 0-ով, թե else-ը անպայման պետք է գրենք, else-ն էլ արդեն այս մեր նախորդ բանը։ Այդ ավելորդ տողը ջնջենք, արդեն ոնց էր կարգավորեցին, գրենք run, դուք տեսնում եք, որ արդեն իրոք shift արեց, չէ, ես մեկը գրեց, մեկով սկսեց, իսկ տակինները 0-ով, բոլոր կենտերը մեկով են սկսվում, բոլոր զույգերը 0-ներով եւ մեր շախմատի տախտակը ոնց որ ստացել ենք։ Հիմա եթե ուզենար 8-ը 8-ի վրա, ինչ պետք է փոխեի ընդամենը, այստեղ պետք է դնեի 8, հա, եւ ասեի run, մեր համար կտար ավելի, հա, բայց վատ է, ինչու, որտեվ եթե 8 դրեցի, այստեղ 8 տող արեց, բայց այստեղ միևնույնը արեց 10 հատ, դի համար պետք է միատել SL ջնջեի, SL ջնջեի, հա, նոր աշխատասնեի, նոր լիներ։ Հիմա ինչն է վատ այս մեր գրված ծրագրի, որ եթե ինքը ուրիշ տեսակի չափերի համար է ուզում շախմատի տախտակ, մենք մի շարք փոփոխություններ պետք է անենք։ Դրա համար առաջարկում եմ, որ IS տպելն էլ անենք ցիկլով։ Հա, տպելն էլ անենք ցիկլով։ Ինչպես։ Ոչ թե գրենք այս մեծ բանը տպի, տողը, այլ մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուր զույգը կարելի է ցիկլով անել։ Հա, ինչքան, քանի հատ ցիկլով, այսօրա կեսով։ Որտեվ եթե 8-ը 8-ի վրա է, 4 զույգ մենք ունենք տպելու, կամ 1-0 կամ 0-1։ Հա, հետևաբար ես ասում եմ, եկեք վերցնենք մի հատ փոփոխական n, որը հենց ամենասկզբից մեզ ասի, թե քանիսը քանիսի վրա եք ուզում, ենթադրենք դա 8-ն է, այստեղ in կգնա միջև n, բայց զույգի դեպքում ոչ թե սենց մեծ տող կտպի, այլ ցիկլ եմ գրում, տեսեք, for, նա ինչ որ g, որը էլի int է, g վերագրած 0-ից միջև ուր, n, yes, այո, g plus plus, եվ արդեն կտպեմ ոչ թե այսքան շատ, ու այդ slash n-ն էլ չեմ գրում, պարզը չէ, ինչու, որովհետև եթե ես slash n գրեմ, ինքը ես երկուսը կտպի ու կանցնի հաջորդ տող, պատկերացնում եք, բայց ես ուզում եմ ես ամբողջը տպի նոր, փաստորեն մենք for-ի մեջ տպելու ենք այսա, հակառակ դեպքում էլի նույն տեսակ for-ի մեջ, հա, կարանք ես for-ը միանգամից վերևում չէ գրենք, գներեք, stdc out 10-ից հետո std end-ը պետք չի գրել, չէ, պետք չի, գիտեք ինչու, որովհետև երբ որ ես գրեմ end-ը, ապա ինքը առաջի զույգը կտպի ու կիչնի, բայց մենք ուզում ենք այս սաղ տողը տպի, նոր իչնի, հա, գներեք, ճիշտ, հա, դրա համար, եթե կուզենաք, մի հատ end կտպենք, որ դուք տեսնեք, տեսեք ինչ է, ես այս for-ը բերեցի վերև, ժին, ու ամեն մի ժի համար, ես նայում եմ, եթե in զույգ է, ապա տպում եմ 1-0, այս, եթե կենտ է, տպում եմ 0-1, այս ժի ցիկլն է, երբ որ ժի ցիկլը ավարտվեց, այսինքն 4 անգամ տպեց, այստեղ նոր կարող եմ տպել end line. Իսկ այդ for-ը չունի իրապակը գծերը։ Ոչ չունի, հա, ունի, ունեք, գիտեք ինչի սխալ չտվել, ուտել մի հատ էլ եմ, մի հատ բան եք գրել, բան ենք գրել դրա համար, որը ունի իրապակը գծերը։ Այստեղ դե, ինչ էի ուզում գրի, end line, որը ունի փակը գծերը, բայց աս նորից եմ ասում, ինչու կարելի էր չգրել նաև, որտեվ երբ որ դուք մի հատ statement եք գրում, կարելի է չդնել, բայց ես ձեզ խորհուրդ եմ տալի միշտ դնեք,
Որտեվ հետո մի բան ավելացնում եք, որ էլ նորից չդնեք, էլի։ Միշտ դրեք նույնիսկ եթե մի հատ է։ Իսկ այս ժի մեջ մի հատ է, տեսեք, մի հատ if եմ գրել։ Մի հատ if եմ գրել իր ամեն ինչով։ Հա, full if։ Լավ, ինչ ստացվեց։ Պաստորեն, ամեն տողի համար ես զույգ-զույգ տպում եմ 1-0, 1-0 կամ 0-1, կախված նրանից ին զույգ էր թե չէ, եւ վերջում, երբ որ այս տողը ամբողջ ավարտվեց, ասում եմ ++։ Դրանից հետո ո՞րն է գալու։ Տողը փոխի։ Հիմա եկեք run անենք։ Ինչն ենք սխալ գրել 10։ Գնանք, իսկ ավելի հեշտ չի եղնի, ասենք թե օրինակ 0-ից մինչև n-ը 2-2 քայլով տվենք, ասենք թե 1-0-ները, իսկ 1-ից մինչև էլի n-ը 2-2 քայլով տվենք 1-0-ներն, էլի որ համը միանգամից if-եր չեն էլի, որտեղ ինքը ամեն if-ի ժամանակ գործողություն կենե ու n անգամ է բան կենե, էլի ինչ որ տբեգը բաները, իսկ ավելի հեշտ չէ կես-կես տպենք ինչ որ էլի։ Կես-կես տպենք, որ կտորը կես-կես տպենք, սկզբից 1-ը։ Այս նկարը սկզբից դուք ասեք։ Սկզբից ասենք թե 1-ը տպենք, 3-ը, 5-ը, 7-ը, 9-ը, հետո 1-ը, հա, 1-ը տպենք։ Միայն 1-ը տպենք, 1 թվերը։ 1, 3, 7։ Դու ինդեքսը։ Հա, լավ, կներեք, չէ, սխալ բան կսեմ։ Ես ուզեի ասել սկզբից 1-0-ներով տպենք, իշխոր։ Հա։ 1-0, 1-0, հետո 0-1, 0-1, գնա տեսա որ իրար մեջ-մեջ է դրա, զեղավ ու չի։ Հա, իհարկե, շախմատի տախտակում ամեն մի սպիտակ վանդակի շուրջը սևեր են, չէ՞, եւ ամեն սևի։ Դե իրանք այո, բան, անկյունագծով են, էլի շարունակվում։ Հիմա ինչ ստացվեց։ Եթե ես end line-ը չդնեի, այստեղ, եթե ես հանկարծ end line չդնեի, այս end line-ը որտեղ աշխատում, երբ որ i ամեն i համար եկավ ժին ավարտվեց, այստեղ ասում եմ փոխի տողը։ Եթե ես չդնեմ, ասենց իրար կողք քշարելով գնալու է, տեսեք։ Հա, որը ճիշտ ֆորմատ չի։ Դրա համար ես ասում եմ ամեն մի ժի ցիկլը ավարտվելուց հետո, իսկ ժի ցիկլը, տեսեք, այս է ժի ցիկլը, ավարտվում է ուրա, այստեղ։ Ինչու՞ փակագծի սխալ ենք դերը, ես չեմ հասկանում։ Սերա փակագիծը հայսա նշեց, հա, 13-րդ տողում է վերջանում ժի ցիկլը։ Հեն ժի ցիկլը ավարտվեց, 14-րդ տողում ես ասում եմ տողը փոխի։ Տողը կփոխի, դրանից հետո կգա i++ կանի։ Փաստորեն այս 6-րդ i համար for-ի մեջ մենք օգտագործում ենք երկու օպերատոր։ Մեկը այս for-նա, մյուսն էլ տողը փոխելնա։ Հա, իսկ ժի համար օգտագործվում է մի հատ պայման՝ զույգա թե զույգ չի։ Զույգի դեպքում 1-0-ներ ենք տպում, մեկի դեպքում 0-1-եր ենք տպում, եւ եկեք էս տպենք, որ սիրուն պատկե լինի։ Հիմա ինչով լավ եղավ, եթե ես ուզենամ n-ը փոխեմ 4, այլ ոչ մի տեղ, ոչ մի գործողություն չեմ անում, տեսնում եք, չէ՞, ամեն ինչ n-ից է կախված, եւ run եմ անում, ինքը կտպի 4-ը 4-ի վրա։ Տեսակ, եթե հանկարծ ուզենամ 16-ը 16-ի վրա, ինքը կտպի 16-ը 16-ի վրա, եւ ոնց այդ կարգավորեցի, որ 16 տող եմ տպում, այսինքն ին, այսինքն տող-տող 16 միջև գալիս է, իսկ ժին 8 հատ է սյուները, 8 սյունի եմ բաժանել, ինչու, որովհետեւ ես զույգ-զույգ եմ տպում։ Տեսեք, զույգ-զույգ եմ տպում, ոչ թե առանձին 16 հատ ժի համար եմ տպում սյուները, այլ զույգ-զույգ, դրա համար n կես եմ գրել։ Այս շախմատի տախտակի խնդիրներ, որը որ գրված էր այստեղ։ Էլ ինչ լավ խնդիր կուզենայի, որ դուք գրեիք։ Ի դեպ, գրել եք այն, ինչ մի բան տվել էի ձեզ, թիվը, թվի թվանշանների քանակ հաշվել, արել եք։ Ասեք։ Ոչ։ Ափսոս։ Բայց սպասում եմ, որ հեսա մեկը սիրուն ծրագիր ցույց կտա։ Եկեք այդ գրեմ, էլի ձեր համար, որտեղ դա շատ լավ խնդիր է եւ օգտագործվող։ Բայց ձեր համար գոնե ցույց էի տվել, ոնց են հաշվում թվի թվանշանների քանակ։ Ինչ որ հուշում ասել էի, չէ՞, որ փոչից թվանշանները հանեք, թե՞ չի ասել։ Լավ։
Նեղանում եմ որ չեք գրել anyway ուրեմն ու ա մեր տեքստը Եթե մենք ունենք մի հատ թիվ, ասենք 346 էքսև գրեմ, որ լավ երևա։ Ահա 346, 346, մի քիչ մեծացնենք։ Կամ մի հատ էստեղ 8։ Սենց մի հատ թիվ եմ գրել։ Ես ուզում եմ այս թվի թվանշանների քանակը իմանամ։ Ենթադրենք դուք մուտքագրել եք այդ թիվը, ոնց իմանամ թվանշանների քանակը։ Ես մտածում եմ, այս փոչի թվանշանը հաշվեմ, ասեմ այդ 1, հետո թիվը փոքրացնեմ, այսինքն այս փոչի թվանշանը գցեմ դուրս։ Եթե ես փոչի թվանշանը գցեմ դուրս, կունենամ արդեն ուրիշ թիվ, չէ՞, 3, 4, 6, 8-ը կգնա։ Հետո արդեն այդ փոքրացրած թվի փոչի թվանշանը հաշվեմ, բանը գցեմ դեն, որ ասեմ այդ էլ 2։ Այսինքն տակը ես կունենամ արդեն ուրիշ թիվ 34 համաձայն եք այդ նույն ձևով ես կարամ ես 34-ի փոչի թվանշանը վերցնեմ գցեմ դեն չէ ունենամ մի հատ ուրիշ թիվ որը կլինի 3 եւ մի հատ էլ էդ էլ գցեմ ինչքան հնարավոր է գցում եմ հա էդ էլ երբ որ գցեմ դեն արդեն կլինի 0 ու կասեմ սա տեղ եմ հասել այս 0-ն եկի կանաչով ան կասեմ տեղ եմ հասել, հետևաբար քանի քայլ արեցի, միջև 0 հասնելը, այդքան հատ թվանշան ունի։ Ալգորիթմը էդ է։ Հիմա եկեք տեսնենք ոնց կարող ենք իրագործել այդ ալգորիթմը։ Իրագործելու համար փոչի թվանշանը մենք գիտենք ոնց ենք գցում դեն։ Բավականա բաժանեմ 10-ի, չէ՞, ամբողջաթիվ։ Եթե ես 3468-ը ամբողջաթիվ բաժանեմ 10-ի, կստանամ քանորդը։ 346, համաձայն եք։ Ցանկացած թիվ, եթե դուք բաժանեք 10-ի, ցանկացած ինչ որ n թիվ, եթե դուք բաժանեք 10-ի, կստանաք այս փոչը կկորի։ Կմնա այս տակի քանորդը։ Դրա հետ հաստատ պետք է համաձայն լինեք։ Իսկ այս փոչի թիվը ո՞նց կարող եմ վերցնել։ Եթե այդ n-ը այսպես բաժանեմ 10-ին։ Համաձայն եք, այս առաջի, եթե n-ը այս առաջի քառանիշն էր, բաժանեմ 10-ի, կստանամ 8-ը։ Այսպես բաժանեմ 10-ի, կստանամ 346-ը։ Այսինքն մեր մեծ թվան թիվը, մեծ թիվը, որ մուտքագրված էր, ես այս երկու բաժանման գործողությունների միջոցով կարող եմ կիսել երկու մասի՝ միավորը եւ այն մնացածը։ Դե հենց այդ գաղափարն էլ վերցնելով փորձենք գրել։ Գրում եմ հետևյալ կերպ։ Ասում եմ մուտքագրել այդ թիվը n ենք ուզում լինի, թող լինի n, հայտարարենք, մուտքագրենք։ Մայս n-ի համար ուզում եմ տեսնել քանի թվանշան ունի։ Հիշելով այս գրածները գույներով նպատակս այն է, որ հասնեմ այս 0-ին։ Թիվը ունեմ, այս n-ն է։ Ուզում եմ հասնեմ 0-ին։ Դե հասնեմ։ Հասնել նշանակում է քանի դեռ n-ը 0 չի, իսկ քանի դեռի համար մենք ունենք while, այո, ստրուկտուրան սարքեմ, որպեսզի ճիշտ լինի։ n-ը ոչ 0։ Քանի դեռ n-ը 0 չի, վերսեք ինչ պիտի գրեմ։ Հա, քանակ եմ, չէ՞ հաշվում, բայց չեք ասում։ Քանակի համար պետքա ունենա մի հատ փոփոխական, C-ա կամ count-ա, ես սիրում եմ կարճ գրել։ Սկզբում քանակը 0 ենք դնում, չէ՞։ Քանակ հաշվել գիտենք, անցել ենք ձեր հետ։ Դե քանի դեռ 0 չի, քանակը ես ասում եմ ավելացրու։ Բայց հիշում ենք նորից մեր գծածը, քանակ 0 չի, քանակը ավելացրեցի, բայց պետք է հիմա փոքրացնեմ իմ թիվը։ Ինչու՞, նաև ինչու՞, որպեսզի սա ինչ որ պահի հասնի 0-ի։ Դրա համար n-ին վերագրում եմ, n քանորդն է, չէ՞, ինձ պետք։ Դրա համար բաժանում եմ այս տեսակ, այս տեսակ բաժանումով։ Երբ ցիկլից դուրս կգա։ Երբ որ հասնենք այն կանաչ 0-ին, այստեղ Ինքը ամեն անգամ կփոքրացնի, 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 հասավ ստեղ։ Երբ որ հասավ ստեղ, նշանակում է քաունթը հաշվել ենք C-ում։
կարող ենք տպել, որ այստեղ դե C, oy, C out. Ընդհանրեն գրենք digits. Եվ հասկացում եք, չէ՞, բայց աշխատացնենք։ Մեզնից ուզում է ինչ-որ թիվ, ստեղնաշարից թիվ, տանկ թիվ։ Ես մնաց մեզ թիվ եմ տալի։ Պատասխանը ստացում ենք 6։ Պատասխանը տվեց 6։ Սկսեցին բանանել, ավելի ուզում ենք տեստանել, մի հատ էլ աշխատացնենք, հա։ Մնաց տանկ միանիշ թիվ, ենթադրենք 5։ Ինչ պատասխան եմ սպասում? 1։ Չէ՞, enter։ Պատասխանը տվեց 1։ Հույս կա, որ ճիշտ է աշխատում։ Հիմա որպեսի մի հատ էլ համոզվեմ, թե այդ ոնց գտա, որտեղ մեկը նստած չի լսում այն ձայնը եւ գրում այն ինչ ասում եմ, դրա համար ամեն անգամ, երբ որ դուք ցիկլի մեջ մտնում եք, եկեք թիվը տպենք։ Այս n-ը տպենք, n-ը մենք փոխում ենք, տեսնում եք, ամեն անգամ փոքրացնում ենք։ Դրա համար ես առաջարկում եմ այստեղ n-ը տպենք։ Պարզա չէ, որ ինքը ամեն անգամ տարբեր թիվ ա լինելու, այն մեր աստիճաններով քիչնի էլի, հա, ռան, որ մենք տեսնենք այդ ինչա 9-րդ տողում, ճիշտ է, այս copy paste-ի հետևանքներն են, ըհը։ Այս լավ է, հնգանիշ, 5 ենք սպասում պատասխանը, ասում եմ enter։ Եթե դուք տեսեք, սկզբից տպեց մեր օրիգինալ n-ը, այսա։ Չէ՞։ Հետո քանակը ավելացրեց, n-ը փոխեց։ Եկավ տեսավ 0 չի, մի հատ էլ տպեց։ Մահաջորդը ինչ պիտի տպի, արդեն բաժանելա 10-ի։ Քանորդն է տպում։ Տեսեք, այն փոչի 4-ը դուրս թռավ։ Իսկ կներեք մի հատ հարց, էլի։ Այո։ Եթե թվերի մեջ 0-ով թիվ լինի, ենթադրենք 3-րդ կամ 4-րդ թիվը 0 լինի։ Այո։ Այդ բaragayam ինքը չի գա, տենա 0-ը կեսից ստոպ անի։ Չէ, բայց մենք ընդհանուր թիվն ենք, չէ՞ ուզում։ Այդ ինքը կլինի, օրինակ, ասենք թե գրած է 1304-09, հա, երբ որ այս 9-ը քցի կդառնա, ոնց է մեզ թվեր եմ գրում, 13440, չէ՞, բայց 0 չի։ Հետո այն 0-ն էլ կքցի, կմնա 13000, 0-ն մենակ այն ամենավերջում է ստանում։ Այ մայք եկեք սա էլ աշխատենք, խնդրեմ։ Տեսեք, ինքը հերթով այդ փոչի թիվը միավորը գցելով իջնում է, ինքը ոչ մի անգամ 0 չի ստանում, նույնիսկ եթե թվի մեջ 0 է, նույնիսկ եթե մենք ունենանք 1 0-ներ։ Հա, enter անե, ինքը հերթով 0-ները գցելով գալիս է, միջև հասնում է այն վերջի 0-ին։ Եթե ես այս cout-ը n-ը բաժանած 10-ից հետո գրեի, դե 0-ն էլ կստանայի, էլի, ուղղակի 1-ի դեպքում այս 1-ը ստացա, հետո մի հատ կբաժանի 10-ի, կտեսնի 0-ը չի մտնի, այլ այդ 0-ն չի տպում, բայց ինքը ստանում է այդ 0-ն։ Ստանում է, դրա համար while-ից դուրս է գալիս, հակառակ դեպքում դուրս չեր գա։ Հա։ Ահա։ Այդ էլ մյուս խնդիրը, որ դուք ինձ պարտքեիք չգրեցիք, լավ չի։ Հիմա տեսեք, այդտեղ ինչ խնդիրը կա, 4-րդը։ Այս առաջինը լավն է, ուզում եմ, որ դուք փորձեք գրեք, էլի, հա։ Ուրեմն 10-ը թիվ ա ուզում, այդ թվի համար ասում եմ բան անեք, շրջեք, թիվը շրջեք, ստեղ ինչ-որ մեծ նախադասություն է գրած, թվի թվանշանների սիմետրիկ տեղափոխությամբ եւ այլն։ Ես այս օրինակը ավելացրել եմ, որ դուք տեսնեք, եթե գրած է 1867, 1867, պետք է փոխվի, դառնա 7681, շրջում եք, հա, սիմետրիկ բան, շրջում եք թիվը։ Ասենք 39502-ը այդ 20530593-ն է։ Այդ էլ ոնց պետք է անեք, երևի որ մի քիչ մտածեք, կտեսնեք, ձեզ պետք է այս միավորը 1 եւ այս մնացածը։ Սա արդեն իմացանք ոնց է քաշվում, չէ՞, այս գործողությամբ։ Այն փոչն էլ ասել եմ ոնց է քաշվում այս մյուս գործողությամբ։ Պետք է կարողանաք, եթե ժամանակ մնա, ես ձեզ այս խնդիրը հիմա դեմո կանեմ, բայց կուզենայի, որ դուք ինքնուրույն մի հատ մտածեք, հա, այդ թիվը շրջելու վրա։
հաջորդ խնդիրները ինչ որ փոփոխակ անի ահա վերագրեն փոփոխական ու հետո դուրս բերենք հա պետք է հերթով սենց իրան փոքրացնելով միավորը վերցնեք բազմապատկեք 10-ով հետո գումարեք այն մյուս բաժի միավորը ու տենց շուրջ կգա ինքը թիվը էլի հա մի հատ որ թղթով գրիչով մի հատ ձեր մոտ նկարեք տեսնեք ոնց եք ստանում երկնիշից կսկսեք որ տեսնեք ինչն է հա ասենք եթե դուք ստեղ ունեք 21 ապա այդ 21-ը ոնց է ստացվում ոնց պիտի դառնա ինքը 12 այս մեկը վերցնում է այդ մեկը վերցնում է հետո տեսնում է որ հենց 0 չի էլի կա այնտեղ 2-ս էլ չէ մնացել այս մեկը երբ որ վերցնում է մի օպե մեկից հետո այդ տիպը փոքրացնեք անպայման այս սրանով դի փոքրացնեք հիմա այս մեկը վերցրեց պահում է որպես միավոր տեսնում է որ դեռ 0 չի այդ մեկը բազմապատկում է 10-ով եւ գումարում է այս մյուսի օջինը ոնց որ 2 հա ու կստանա այդ համարժեքությունը իսկ այս որն է 12-ն է հա 21-ը շուրջ տվեցինք, եթե դուք տեսաք այս բանը ձևով, հա? Մեկ անգամ, հա, գումար 2. Եթե դեստեղ լիներ ավելի շատ բան, հա, այստեղ կներ 32, մեկը կբազմապատկեր 10-ով, կգումարեր 2, հետո այդ ամբողջը կբազմապատկեր 10-ով, հա? Տասով, ու կգումարեր արդեն ինչ, այն 3-ը, որովհետև այսա եթե մի անգամ էլ դուք ոանանեք դառնա մի հատ էլ բաժանեք 10-ի դառնա 3 հա հետո կգումարեր այդ 3-ը ու կստացվեր 20 մի խոսքով 123 հա բայց կստացվեր էլի մոտավորապես հասկացաք, ես հույս ունեմ, որ գոնե մի հոգի կգիրի, բայց ես հույս ունեմ, բայց ես վստահ եմ, ավելի շատ որ ավելի շատ մարդ կգիրի։ Հիմա տեսեք։ Մենք ինչ կան ունենք ժամանակ, քիչ ունենք։ Լավ, ես առաջարկում եմ այս խնդիրների մասին մի քիչ կմտածեք, ես դասը հասցնեմ ավարտին ու էլի վերադառնամ այստեղ, հա։ Որ տենց չլինի դասը կիսատ կմնա։ Ահա, չնայած հասել ենք, օ, շատ հաճելի է։ Մետանային ասեմ, ցիկլեր եւ ստատիկ զանգվածներ նույն բաժնում, դուք ուրեմն տնայինը կլինի 4-ը, այն որ նախորդ անգամից չի կարել։ Նախորդ անգամվա չարած 4-ը, պարզ թվերի հետ կապված, հա, եւ 7-ը, 8-ը, 9-ը։ Տնայիններ այս 4-ն էին, բացի դրանից այդ խնդիրները ինչ որ ձեզ ցույց տվեցի սլայդերում։ Ասեն դասը մենք ավարտել ենք, շատ հաճելի է։ Հիմա տեսական մասը նկատի ունեմ։ Ուրեմն երկրորդը գրել ենք, առաջինը ոնց որ բացատրեցի կգրեք, երրորդն ու չորրորդը իրար շատ նման են։ Մեկը ասում է թվանշանների ամենամեծ գումար ունեցող թիվը, այսինքն թվանշանները պետք է գումարեք, իսկ թվանշաններ գումարել գիտեք։ տոկոս 10-ով օջը վերցնում եք, գումարում եք։ Հա? Այս երրորդն ու չորրորդը մեկ մի անգամ բանը ամենամեծ գումար ունեցող թիվն է ուզում, թե դրանցից ո՞ր մեկն է։ Ուրեմն կբաժանեք մասերի, հա, խնդիրը։ Միած սկզբից խնդիր կգրեք, որը կհաշվի թվանշանների գումարը։ Հետո կգրեք մի հատ խնդիր, որը արդեն 10 հատ թիվ կներմուծի։ Նոր արդեն այդ գումարները հաշվելով կգտնի դրանցից ամենամեծը, այս մյուսն էլ ամենափոքրն է, բայց արտադրյալով։ Այսինքն դուք մի հատ էլ խնդիր գրեք, որ թվանշանների արտադրյալն է հաշվում։ Դա շատ էլեմենտար է, այն իմաստով, եթե գումար, եթե դուք թվանշան գտնելը գիտեք, թվի թվանշանները, ապա ուզում եք գումար ա ուզում, գումար կհաշվեք, արտադրյալ ա ուզում, արտադրյալ կհաշվեք։ Քանակ ա ուզում, քանակ կհաշվեք, հա, մենք փաստորեն այստեղ ինչ հաշվեցինք, քանակ հաշվեցինք։ Հիմա եթե գումար ուզենար, պարզը պետք է գրեմ մի հատ էլ S, որը սկզբում, եթե գումար ա ուզում, 0 պետք է լինի, չէ՞։ Եթե արտադրյալ ա ուզում, ասենք P, պետք է սկզբում 1 լինի։ Այդ 3 բաների մասին դեզ ասել եմ։
գումարը հաշվում է 0-ով, ինիցիալիզացվում է քանակը, հա, էլի ինիցիալիզացվում է 0-ով, իսկ արտադրյալի դեպքում վերցնում եք 1-ով։ Դե ասում եք, քանի դեռ 0 չի, խնդրեմ, քանակը գումարը վերցրիք։ Հիմա փոչի թվանշանը վերցնեմ։ Հա, ասենք գրում եմ last, որը որ ինքա։ Int last, փոչի թվանշանը վերցնում եմ։ Որն է n թվի, n-ը հələ չեմ փոքրացրել, n թվի փոչի թվանշանը։ N, բայց արդեն մնացորդով բաժանած 10-ի։ Ասական թվի փոչի թվանշանը բաժանում եք 10-ի, այս է, ուրիշ բան չկա, ֆոկուս չկա։ Իսկ եթե ուզում եք այդ փոչին գցեք մնային թիվը ամբողջությամբ, բայց առանց միավորի, հա, այսինքն կարգով փոքրանա, ապա ասենք եք բաժանում, այդ երկու գործողությունն է։ Հիմա վերցրեցիք last թվանշանը, վերջին թվանշանը, դե ինչ պետք է անեք արդեն։ Խնդիրը լուծվեց, հա, այսին վերագրեք, այս գումարը այդ last-ը։ Միջև ինչքան, միջև որ այնքան թիվը փոքրացնեք այս գործողության միջոցով, որ թվանշանները ավարտվեն, ավարտվեն, արդեն այսը կարակ տպեք։ Եվ որ լուծեցինք, լուծեցինք, գրենք։ Digit, չի digit sum, ստեղ չմոռանանք գրել s, եւ արտադրյալն էլ հաշվենք։ Դե ասեք, մի տողանած գործ է, արտադրյալին էլ վերագրում ենք, արդեն նախապատրաստել ենք, չէ՞, արտադրյալի փոփոխականը, արտադրյալին վերագրում ենք, արտադրյալ բազմապատկած last-ով։ Եվ տպում ենք նաև դա։ Multiply-ն էլ հավասար է B-ին։ Հեսա, մի տողանոց բաներ էին, բայց մի տողանոց չէր լինի, եթե մենք նախապատրաստական քայլերը առած չլնեինք, և եթե մենք ֆայմած չլնեինք, թե ոնց կարելի է թիվը փոքրացնել, հասցնելով 0-ի, դրա միջոցով հաշվել և քանակը թվանշանների, և այս փոչի միավորների գումարը, եւ ոնց անջատել այդ փոչի թիվը։ Իսկ անջատելու համար օգտագործում ենք այս գործողությունը՝ մնացորդով բաժանելու, թիվը փոքրացնելու համար քանորդն ենք վերցնում։ Հիմա եկեք աշխատացնենք։ Թիվը ուզում մեզնից 0 եմ գրում դեր խաթեր, ուրեմն digits 4, գումարը 14, ենթադրում եմ ճիշտ է գրել, 11-ին 3, այո, արտադրյալը 0, ինչու, որտեվ թվանշանների մեջ 0 կար։ Հիմա փորձենք միատել, նենց թիվ գրենք, որ արտադրյալը 0 չլինի։ Արտադրյալը 0 չի, բայց արտադրյալի մեջ 0 կա։ Հա? Բայց ինչա, իսկ ինչու 0 կա, որտեղ մի հատ 4 կա, մի հատ 5, իսկ այդ նշանակում է, որ 0 կլինի, էլի։ Այս էր, որ ուզում էի ասեի ձեզ այդ խնդիրների մասին։ Հիմա 4-ն ու 5-ը ո՞ն մեկնում եք ուզենագրի։ Չեմ ուզում, այ միշտ ես գրեմ։ Ուրեմն լսեք, հաջորդ դասից ես մի տեսակ հավատում եմ, որ դուք բոլորդ ոչ թե հեռախոսներով եք, այլ համակարգիչներով եք, չէ՞։ Միշտ պատրաստ եղեք, որ եթե ինչ-որ հետաքրքիր խնդիր լինի, որ դուք գրել եք եւ ուզում եք ցույց տաք, դուք ձեր էկրանը ասենց իմի պես էլի, հա, բերեք ձեր այս միջավայրը, այդտեղ գրեք, ցույց տաք, ստանաք, որովհետեւ մյուս դասերից արդեն կլինեն այնց հանձնարարություններ, որ այդ սլայդի խնդիրները դուք գրեք արդեն, հա, ոչ թե ես։ Ես իհարկե ձեր հետ հավասար կնայեմ, խորհուրդներ կտամ, ուղղություն կտամ, բայց դուք միայն լսողի դերում չպետք է լինեք, էլի, հա, ընթացքում պետք է գրեք, ու այդ խնդիրները նախատեսված են հենց դրա համար, որ դուք գրեք։ Հիմա եթե հարցեր եք տալիս, տվեք։ Գրատախտակի մոտ եք կանչելու, էլի, այսինքն։ Այո, գրատախտակի մոտ եմ կանչելու, բայց ես
մի հատ կավիճ էլ ես եմ ունենալ իմ մոտ, ցենց կողքից, ցենց որ այո, գիրա տեղտեկի մոտ կհիշենք։ Հարցնում էլի։ Հարց տվեք, հա, ես սպասում եմ հարցում։ Ցենց ֆունկցիա կա, որ եթե մի 10 հատ թիվ են գրում, ինքը այդտեղից դուրս բերի 2 հատ ամենափոքրը։ Ցենց ֆունկցիա չկա, դուք պետքա տրամաբանորեն բերեք դրան, որ 2 հատ ամենափոքր։ Էդ էլ ո՞նց է կանոն։ Վերցնում եք մի հատ երկու, եթե մի հատ ամենափոքրն էիք ուզում, վերցնում եք մի հատ մինիմում, չէ՞, անունը դնում էիք աշխարհի ամենամեծը ու տենց համեմատելով գնում էիք, վերցնում էիք։ Այդ ալգորիթմը գիտեք։ Հիմա եթե երկու հատ ամենափոքր եք ուզում, դրեք մինիմում 1, մինիմում 2, ամենասկզբում իրանք կլինեն այդ int max-ը։ Է կարելի է սկզբից ամենամեծը գտնել, հետո այդ ամենամեծը դարձնել 0 ու հետո մնացածի մեջից ամենամեծը գտնել։ Նայեք, դա հնարավոր է, եթե դուք այդ թվերը պահում եք ինչ-որ միտեղ, հետո դուք կամայական անգամ կարաք վերադառնաք, բայց մեր ալգորիթմներում մենք չենք պահում, մենք մի հատ կարդում ենք, չգիտեմ, պահել եմ, տենց բան թե չէ, մենք մի հատ կարդում ենք ու դրանից հետո ունենք, հա, տենց, երբ որ կարդում ենք, դրանից հետո էլ կորցնում ենք այդ թիվը, իրա վրա կարդում ենք, ես բանը չունեմ հենց հիմա այդ գրած, որ թիվ ասեմ, որ մաքսիմումների նոր տարբերություն էինք հաշվում, հա, ես մի թիվը, որ C-ին եմ անում կարդում եմ, հետո դրանից հետո նույն փոփոխականի մեջ եմ կարդում եւ նախորդը կորցնում եմ, այսինքն եթե ես մի անգամ հաջորդականության վրա գնացի, էլ չեմ կարա հետ դառնամ, նորից ասեմ, լավ, հիմա նորից ուրիշ բան եմ ուզում հաշվեմ ձեր հետ, ես դա պետք է անեմ զուգահեռ, կարդացի, իրա մշակեմ, հետո անցնեմ հաջորդին, այլևս հետ չվերադառնալու բանով, մտքով։ Եթե դուք ուզում եք հաջորդականության վրա մի քանի անգամ անցնել, ապա դրա համար կա նախատեսված տվյալների կառուցված, դա զանգվածներն են, որ մենք անցնենք հաջորդ, հենց հաջորդ դասին, որը, չգիտեմ երբ, հա, 3-7 օրը, եւ դուք կտեսնեք արդեն, որ երբ ուզենաք, քանի անգամ կուզենաք, կարող եք դիմել այդ թվերին, որտեղ դուք իրան բոլորը 10 հատա ուզել, 10 հատն էլ բերում պահում եք ինչ-որ զանգվածի մեջ եւ հետո կարող եք իրա հետ ինչ-որ գործողություններ անել, նայել, գրել, փոխել, բայց եթե միչեվ հիմա մենք չենք անցե զանգված, մենք ամեն մի խնդիր լուծում ենք բան, հերթով կարդալով, ոնց չեք է հիշում ինչ եմ ասում, գրում ենք in, քանի դեռ փոքր է, ենթա դրենք 20-ից կամ n-ից, չենք վերագրում առանցինի, առանցին մի հատ փոփոխականում, մի հատ փոփոխականում ենք այստեղ, մի հատ փոփոխական ունենք, որտեղ որ եւ ասում ենք կարդալ, այսենց էլ, չէ, c-in ինչ-որ t-ի մեջ int t ունեինք, թիվ էլի յանի, այտենց տեն դրանով եմ գրել, որ հիշեք, կարդում ենք դրա մեջ եւ իրան ասում ենք, եթե ուզում ենք զույգերի քանակ օրինակ հաշվել կամ եսիմինչ, ասում ենք if t-ի հետ ինչ-որ գործ ենք անում, t-ն բաժանած 2-ի հավասարի 0, այտենց զույգերի գումար ենք, քանակ ենք հաշվում, c++, որտեղ որ որտեղ որ ցեն քանակներ եւ ամենասկզբից հավասարի 0-ի։ Օրինակ։ Գիտեմ, ինչ եմ ցենտ ոդ գրում այսօր, իհն էլ չեմ ներում փակագծերը։ Նա տեսեք, երբ որ ես 5 տիպ թվից ուզում եմ զույգերի, ոյ, ոչ մեկ ինչ չի օգնում, այդպես, ես ձեզ վաղը գրատախտակի մոտ այսենց եմ օգնելու։ Ինձ մի բաներն էլ հակառակ կողմ։ Այո, որտեվ խմբագրեցի էլի, հա, ահա, հիմա ուզում եմ ինձնից 5 հատ թիվ, ինքը չեմ գրել, փոքր կամ հավասար խայտառակություն, լավ, մի հատ էլ երկու,
Նո գրեթ պատասխանը։ Ինչնա բան սպեցիֆիկ ստեղ, որ ես ամեն ինչ կարդում եմ տեի մեջ։ Այս 5-ը երբ որ կարդացի տեի մեջ, ստուգեցի, գումարեցի կամ չգումարեցի, այդ չի էականը։ Հաջորդ անգամ որ i++ եղավ եւ ես գալիս եմ կարդամ, այդ 5-ը մոռանում եմ արդեն։ Всё, 5-ի վրա գրվեց, որովհետեւ դուք գիտեք, հիշողության մեջ, հիշողության մեջ մի հատ բանա տարածքա, սենց տարածքա, գիտենք արդեն ինչքան, եթե integer ենք հայտարարել, այդ նշանակում է այդ տարածքը 4 բայթա, չէ՞, իր անունը տեյա, всё, այս տարածքին, այս տարածքին դիմում ենք տե անունով, իր մեջ գրվում է այդ 5-ը, եթե գրվել էր 5, այսինքն 5-ի կոդ է, էլի, երկուական ներկայացումը, ապա այս տեին դիմելուց, ցանկացած անգամ տեին դիմելուց, ինքը այս 5-ի հետ է աշխատում, հա, բայց եթե եկանք ասում ենք C-ին տե, մի հատ էլ կարդա, այսինքն այս 3-ը կարդա, վերջ, արդեն այ հենց սենց, գալու ես տեղ գրվի 3, այս էլ մի քիչ է, տանում եմ ստեղ, որ հենց վրան գրվի, լավ չգրվեց, բայց ինքը ճիշտ վրան է գրում եւ կորցնում այն 5-ը, всё, ու դառնում է արդեն տեն, եթե դուք տեին դիմեք, այդ հիշողության մեջ 3 է գրած, էլ ոչ մի ուրիշ բան տեն չի հիշում ինչ էր նախորդում, այ մասիվների ժամանակ արդեն կվերադառնա, երբ որ տանցնեք, այո, զանգվածներ կամ մասիվներ, այն ժամանակ դուք կարող եք ունենալ ոչ թե մի հատ, այլ դուք ունենաք այն ժամանակ կունենաք հիշողության մեջ, հիշողության մեջ կունենաք սենց դաշտ, որը որ բաժանված կլինի մասերի, սենց լրացվի եւ հետո կտրենք ըստ, այո, ակված նրանից թե քանի հատ կունեք ուզենակ ունենաք, հա, քանի դուք զանգվածի չափը պետք է ասեք, կներեք թուրտիկ նկարների համար, հա, այնտեղ արդեն մի էլեմենտ ըստեղ կգրվի, մեկը ըստեղ ու դուք յուրաքանչյուրին դիմելու ձև կունենաք, ես դա ձեզ կհիշացնեմ մյուս դասին և կասեմ ինչով է դա առավել նրանից եւ հակառակը։ Այստեղ մենք նայեք, եթե մի հատ տե ենք օգտագործում, ընդամենը այս 4 բայթ հիշողությունը օգտագործեցին։ Իսկ եթե ես ունենամ, այստեղ 5 է, բայց ունենամ 5000 հատանոց զանգված, դուք պատկերացրեք 5000 հատ այսքան հիշողություն։ Սենց լրիվ հիշողությունը կարամ բանանեմ։ Այսինքն, եթե խնդիր կա, որ կարելի է լուծել առանց զանգվածի, մի հատ փոփոխականով յոլա գնալով, ապա արժի անել այդպես։ Նույն ձևով դու կարող ես ասել այն թվանշանների խնդիրը ուր է։ Այսա ամեն մի թվանշանը օգեմ գրեմ մի հատ վանդակի մեջ, հա, ամեն մեկը, հետո վերջում դրանց հետ ինչ ուզենամ անեմ, իհարկե դա էլ է լուծում, օգեք գրեք, ասենք այստեղ մի թվանշանը գրեք, մյուս, հետո ասում եմ թվանշանների արտադրյալ գամ բոլորի վրայով անցնեմ բազմապատկեմ, չէ, գումար ա ուզում, գամ բոլորի վրայով անցնեմ գումարեմ, բայց այդ դա ծախսատար է, հա, դուք հիշողություն եք բանանում եւ ամեն անգամ բեր տեղադրի, իսկ այստեղ միանգամից մենք լուծել ենք ոնց, միանգամից վերցրեցիք last digit, վերջի թվանշանը, իրան օգտագործեք ձեր հաշվարկներում, վերցրեք արդեն օգտագործեք ինչ որ պետք է անեիք, հետո փոքրացրեք ու n-ը ավելորդ հիշողություններ մի պահեք, այդ էր ասածս։ Մեկ էլ մի հատ խնդիր է ես ձեր համար պահել տեղից, որը այս էր, երկուական համակարգից տեղ տեսեք, վայ, ասում է ուղիղ կոդով մուտքագրված երկուական կոդի համար տպել համապատասխան տասական թիվը, հա, 6-րդ խնդիրն է, այդ, ես ուզում եմ այդ ձեզ մի ուղակի հուշող ոնց որ ասել, ոնց կարելի է մտածել, տեսեք, տասականի թիվը, որ պիտի ստանամ, այդ անունը դրել եմ decimal, դես, երկուականը բանը, բինը, բիների էլի, բիների բինը, երկուական թիվը կարդում եմ եւ ուզում եմ դարձնել փաստորեն տասական, տեսեք, ստեղ կոմենթի մեջ գրել եմ binary-ից դեպի decimal,
Եկ մի հատ աշխատացնեմ։ Մի հատ երկուական ինչ եք հիշում։ 1-1-1-ը պիտի հիշեք, որ 7-ն է։ Մի հատ է բազմապատկեմ 2-ով, այս 14-ն է, տեսնենք կտպի 14։ Հա, convert-ի to decimal 14։ Ոնց որ աշխատում է։ Մի հատ էլ եթե ուրիշ թիվ եք ուզում, հետո դուք կնայեք, տեսեք ոնց է գրած։ Փաստորեն ես ինչ եմ անում, այս իմ binary-ին, տեսեք, էլի ոնց որ փոչի թվանշանը վերցնում եմ, ճիշտ ասա երկուական կոդ է, բայց ես որպես տասական եմ, չեմ մուտքագրում։ Իրան կարդացի, այս b-ի մեջ եկավ ոնց որ 1110 էլի, իրականում ինքը 111 0-ն է։ Դե ես բաժանում եմ 10-ի, որ ստանամ այս փոչի 0-ն, հա։ Ընդ այդ բազմապատկում եմ 2-ի աստիճանով, որը սկզբից, որ այս 0-ի աստիճանը ո՞րն է, 0, 1, 2, 3, հիշում եք աստիճանները։ Փաստորեն այդ իմ փոչի թվանշանը, որը 0-ի կամ 1, ուրիշ բան չի կարա լինի, բազմապատկում եմ, սկզբից այս power 2-ս եմ դրե անունը, որ հուշեմ ձեզ, որ դա 2-ի աստիճանն է, բազմապատկում եմ սկզբից 1-ով, 1-ը դա 2-ի 0 աստիճանն է, տեսեք comment-ում կողքը գրել եմ, այս։ Դրանից հետո, որ ես power-ը բազմապատկում եմ 2-ով, ոնց որ 2-ի 1 աստիճանն եմ գտնում, ցիկլի մեջ է։ Հետո ելնելու է էլի բազմապատկած 2-ով 2 աստիճանը, ասենց, ստեղով աստիճաններն եմ գտնում։ Հա? Եվ ինչ եմ անում, այն B-ն, այս իմ ամենասկզբնականը, միավորը փոչը վերցրեցի, հիմա այդ նույն բանը հնարքն եմ կատարում, որ փոկում եմ միավորը, վերցնում եմ քանորդը։ Այսինքն քանորդը վերցրեցի։ Քանի անգամ եմ դանում, միչեվ որ միչեվ վերջի փոչը արդեն փոկածելն եմ այդ երկուականի։ Հա? Եթե աշխատացնում եք, ինքը հստակ աշխատում է, որտեղ այն ալգորիթմն է աշխատում, որ թվի թվանշանները ունեք։ Դեմ ինչ որ մի հատ թիվ եք տալիս։ Այս 58-ի կոդն է, եթե ոնց հաշվեց, այս 0 անգամ 2-ի 1 աստիճան, 1 անգամ 2-ի քառակուսի, 0 անգամ 2-ի 0, 1, 2, ոչ, ցուցիչները բարձրացնելով տենց գործակիցները հաշվում է։ Այս է այդ հիմնական բանաձևը, եւ 2-ի աստիճանն էլ ստանալու համար ամեն անգամ բազմապատկում եք 2-ով։ Եվ ցիկլը որպեսի ավարտվի, դեպել էս եք անում։ Հա՞։ Այսքանն էր այսօրվա դասին նախատեսված, այն մնացած խնդիրները ինչը որ չարեցինք, դուք խնդրում եմ գրեք, իսկ նույնիսկ այն խնդիրները, որ մենք արել ենք, այդ էլ փորձեք առանց դասի ձայնագրությունը նայելու, հա, մի հատ ինքնուրույն փորձեք գրել, կարող է դուք ավելի լավ ձևով գրեք, քան թե ես եմ գրել։ Հարցեր։ Որ ինձ տվում է լավն էր, հավանեցիք թե չէ։ Ճիշտ ասած, ես երկրորդ, երրորդ վարժությունները for-ով էի գրել, while-ով չէի կարողանում։ Բայց լավ չի, որ չէի կարողանում։ Ուղղակի չէի հասկանում միջակայքը ոնց ճիշտ նշան։ Հա։ For-ի մեջ ասենք իմ համար ավելի պարզ է, որ տանում եմ միջակայքը։ Իսկ ես բան չունեմ ասելու, բայց հիմա արդեն երբ որ for-ի ու while-ի համարժեքությունը դուք նայեցիք, արդեն կարող եք հանգիստ while-ով էլ գրել։ For-ով եթե կարողանում եք, for-ից while-ը կարող եք ստանալ, էլի, հա։ Դե լավ, ուրեմն եթե հարցեր չկան, դա համարում եմ նշան, որ դուք ամեն ինչ հասկացաք, տնայինները պարզ գիտեք ինչ պետք է անեք։ Ձեզ հաջողություն միջև 3-7-ի 3-ում։ Շնորհակալություն, ցտեսություն։ Շնորհակալություն, հաջողություն։ Ցտեսություն։